տեղս պետք է փոխեի, որպեսզի կարողանամ շարունակել տեսանյութս, քանի որ ինձ լավ է զգում, տանը մարդ չկար, երեխաները տանը չէին, կինս տանը չէր, գնացել էին մաթեմատիկայի պարապմունքի եւ ես իմ տեսանյութն էի պատրաստում, բայց այդ պահին ներս մտան աղմուկով եւ ես պետք է անջատեի իմ տեսանյութը եւ հիմա դուրը փակեցի իմ ննջարանի եւ որոշեցի շարունակել այստեղից միտքս չեմ ուզում կտրվի, ես խոսում եի Զբիգնև Բժինսկիի մասին, ես հասնելու եմ մեր հեղափոխությանը, ոնց է դա տեղի ունեցել, դրանից հետո։ Ուրեմն Զբիգնև Բժինսկին նաև ասել էր իր գրքերի մեջ, գիտեք, բանը նրանում է, որ այս մարդիկ, որոնք որ աշխարհի դեմ են աշխատում, մարդկության, ցիվիլիզացիայի դեմ են աշխատում եւ փորձում են ամբողջ աշխարհը գրավել եւ ստրկացնել մարդկությանը, քանի որ երբ որ ստրկությունը վերջացավ, երբ որ իրական ստրկությունը վերջացավ եւ մարդիկ կարողացան ազատագրել իրենց իրական ստրկությունից, այսինքն ձերքերին ուրեմն շղթաներ գցած ստրուկները, որոնք ապրում էին սևականները եւ մնացած բոլոր ստրուկները, սևականներ չէին միայն ստրուկները, տարբեր տեսակի ստրուկներ կան, երբ որ նրանք ազատվեցին շղթաներից, ուրեմն այդ ժամանակվա օլիգարխիան, որտեվ այդ ժամանակ էլ դրանք էին օլիգարխները, չէ՞, մեծամասնությամբ դրանք սպիտակ, անգլիացի, անգլոսաքսոններն էին եւ հրեաներն են ստեղծել, նրանք են հիմնել ստրկությունը, եթե լավ ուսումնասիրեք ստրկության պատմությունը, հրեաներն են դա հիմնել եւ ամեն ինչ են համարյա իրենք հիմնել, բայց այդ ժամանակ ուրեմն ինչ եղավ, նրանք ճիշտ է, նրանք բաց թողեցին ստրուկներին, որովհետեւ ուրիշ ճանապարհ չունեին, աշխարհի կարգերը փոխվում էին, անընդհատ ամեն դարը մեկ ինչ որ մեծ իրադարձություններով փոխվում է աշխարհի կարգերը, հենց հիմա 20-րդ դարում եղավ Industrial Revolution, ճիշտ է, եկավ, ուրեմն մենք ունեցանք նավեր, ունեցանք երկաթգիծ եւ լոգիստիկայի, ուրեմն տեսակները փոխվեցին, այսինքն էլ ձիով եւ կարետաներով չէր, որ տեղափոխվում էին աշխարհում մարդիկ եւ ապրանքները, արդեն գոյություն ունեին ուրեմն երկաթգիծ, գոյություն ուներ նավ, որով որ տեղափոխում են աշխարհի եւ բացի դրանից լույսը, էլեկտրոէներգիան եկավ, բենզինը, ավտոմեքենան, ձին տեղափոխվեց, այսինքն ձևափոխվեց շարժիչով մեքենայի եւ combustion engine, չէ՞, այդ մոտորը, որով որ մեքենան աշխատում է, շարժիչը, դա անգլերենով ասում են combustion engine, այդ շարժիչը երբ որ եկավ եւ դա աշխատում էր արդեն բենզինով, յուղը, բենզինը դարձավ ամենակարևոր ուրեմն ռեսուրսը, որտեղ դրանով նրանք գիտեին, մարդրանք պիոներներ են, ոչ թե սովետական պիոներներ, այլ pioneers, մարդիկ առաջնորդներ, որոնք հասկանում էին, թե աշխարհը ուր է գնում, որտեղ նրանք էին ստեղծելու աշխարհի դիրքերը, նրանք էին բերելու այն ամեն կարգերը եւ բարիքները եւ ձևերը եւ ասում են բարիքներ, երբ որ ասում են բարիքներ, մի կարծեք, որ այդ բարիքները բերվում էր մարդկության համար, ոչ, նրանք կապիտալիստներ են, նրանք ինչ որ բերում են իրենց ուրեմն օգտի եւ իրենց շահերի համար եւ եթե դու կօգտվես դրանից շատ ավելի լավ, բայց իրենք են օգտվողները, քո համար դա հարմարություն է, իրենց համար ֆինանսական օգուտ, տարբերությունը սա է։ Երբ որ գիտեին արդեն որ յուղը, բենզինը լինելու է աշխարհի ամենակարևոր բանը, ոնց որ հիմա գիտեն լիթիումը, բաթերին, դա աշխարհի ամենակարևոր բանն է, հենց հիմա լիթիումը ամենակարևոր քիմիական էլեմենտներից մեկն է լիթիում, որ գետնի տակից հանում են սարերի քարերի մեջից, որ երկրները, որ ունեն լիթիումի դեպոզիտներ, այսինքն հանքեր, այդ երկրները հենց հիմա ամենակարևոր պետություններից մեկն են։ Դրանք շատերը դրանցից Աֆրիկայում են եւ աֆրիկացիները, քանի որ մշտական նրանց բոլոր ռեսուրսները գողացվել են թե ֆրանսիացիների, թե հոլանդացիների, թե անգլիացիների կողմից, նրանք գիտեն արդեն, որ իրանց պետությունը, իրանց կոնտինենտը
հիմա թալանվելու է լիթիումի համար, առաջ բրիլյանտների, ադամանդների եւ զմրուխտների համար են, հիմա դրանք ուրեմն բանի համար են, լիթիումի համար, բայց նրանք միշտ թալանվում են։ Հիմա ես ոնց որ ասացի, Զբիգնև Բժենսկին եւ նման մարդիկ, Դավոսի մարդիկ, նման Trilateral Commission-ի այդ Trilateral կլինի 3 կողմանի կոմիսիա։ Ես ավելի փորձում եմ պրիմիտիվացնեմ եւ թարգմանեմ ամեն ինչը, ոչ թե պրիմիտիվ ինչ որ կոնտինգենտի համար, ոչ։ Ես ուղղակի սահանում եմ, որպեսզի Հայաստանից դիտող մեր ազգականները, ազգակիցները հասկանան ինչի մասին ենք խոսում, որտեղ Ամերիկայում ապրող կամ Եվրոպայում ապրող շատ հայեր կարող է լսեն իմ ասած բառերը եւ ասեն, ես հասկանում եմ դա ինչ է, անգլերեն է, բայց այն մարդը, որ ապրում է Հայաստանում եւ չգիտի Trilateral Commission-ը ինչ է, մենք պետքա բացատրենք, որ մարդիկ հասկանան։ Այդ դա է, որ չեն բացատրել, մարդիկ չեն հասկացել։ Դրա համար էս իրավիճակն է։ Trilateral Commission-ը դա այդ 3 կողմանի try-ը 3-ն է, trilateral, այսինքն 3 աստիճան, ladder դա աստիճանն է, Trilateral Commission, 3 կողմանի 3 աստիճանանոց commission, կոմիսիա։ Կներեք, ուրեմն այդ Trilateral Commission-ով սրանք 3 ընտանիքների կողմից նշանակված մարդիկ, 3 մարդ այդ կոմիսիայով որոշում են աշխարհի բոլոր հարցերը։ Մի կարծեք անգամ 1 գրամ, որ մեր երկիրը ինչ որ բան կարող է որոշել աշխարհի վրա ինքն իրենով ուղղակի հնարավոր չի։ Մեր երկիրը ունի սիմվոլիկ նշանակություն, այդքան բան։ Եթե դուք դրանից ավել եք կարծում Հայաստանի Հանրապետության դիրքը եւ տեղը աշխարհի վրա ավելի քան սիմվոլիկ նշանակություն, ոչ թե մեր երկրի տեղը աշխարհում, այլ ոնց ասեմ ավելի ճիշտ աշխարհագրական դիրքը մեր երկրի, այլ մեր ազգի եւ մեր երկրի լինելու կամ չլինելու տարբերությունը դա սիմվոլիկ նշանակությունն է։ Մեր երկիրը ունի սիմվոլիկ նշանակություն, բայց այդ սիմվոլիկ նշանակությունը միայն կարող էր նա ունենալ մեր երկիրը եւ մեր ազգը միայն ունենալ այն մարդկանց, այն երկրի համար Ռուսաստանի, որը որ հաշվի առնում այդ սիմվոլիկ արժեքները, հաշվի առնում որ հայը սիմվոլիկորեն կարևոր է իրենց համար, հայը կարևոր է որպես առաջին, որպես էկզեմպլյար, որտեղ ազգ, որը որ մեծ գործ ունի արած քրիստոնեությունը քարոզելու եվրոպական երկրների եւ Աստված եւ Քրիստոսին բերելու եւ ծանոթացնելու pagan-ների, այսինքն կրակապաշտների եւ տարբեր տեսակի ոչ քրիստոնյա ցեղերի, ասենք շվեյցարացիք, նորվեգիացիք, սկանդինավյան մարդիկ, նրանք ինչ էին անում, նրանք հավատում էին ինչ-որ փայտից մեծ ծառ ունեին ինչ-որ փորագրած, իրենք ասում էին, որ իրենց աստվածները դրանք են, ճիշտ է, եւ իրենք այնքան էին հավատում այդ փայտից փորագրած pagans, those were called pagans, pagans ասենք, որ ավելի ճիշտ լինի, այդ pagan-ները դրանք մի հատ ծառ էին քանդակում, դնում էին ինչ-որ մեղ, Վալհալա էին կոչում իրենց ուրեմն դրախտը կյանքից հետո եւ ինչ էին անում, ով որ իրեն խելոք չէր պահում, այդ փեդերը ասում էին, այս մարդուն տիսպանեք, դրան ուղարկում էին Վալհալա, եթե ձեռը մի հատ թուր տային, այդ մարդը գնում էր Վալհալա։ Այսենց հավատներով մարդիկ էին եւ հայերը, հայ քարոզիչները մեր աշխարհով մեկ գնալով Եվրոպայով տարբեր երկրներով համոզեցին այս ծառերի վրայից կախված տարբեր ազգերին, որ քրիստոնեությունն է ճիշտը, Քրիստոս, Աստված Քրիստոսն է։ Եկեք դառեք քրիստոնյա հավատացյալներ։ Դրա համար եւ մեր պատմության եւ նման բաների համար սիմվոլիկորեն հայերը նշանակություն ունեն, բայց բացի այդ սիմվոլիզմից երկրների համար Ամերիկա, Անգլիան մեր թշնամին է։ Նայեք, ես Անգլիայի մեծ սիրահար եմ, շատ մեծ սիրահար եմ Անգլիայի իր ներդրումը աշխարհի մեջ
իր դպրոցները ուսման տեսքով Անգլիայի թե արիստոկրատիան, թե ես իրոք մեծ սիրահար եմ անգլիական, ասենք պատմության, Անգլիայի ամեն ինչ կա անգլիական, ես դրա սիրահարն եմ, ահա որ սիրում եմ, բայց ինչ որ նշանակում է իմ ազգի նկատմամբ, ես Անգլիայի այն որ Անգլիան է արել հայերի դեմ, երևի ոչ մի ուրիշ պետություն չի արել այդքան, հրեաները Անգլիան երբ որ գրավել են, որտեղ Անգլիայի արիստոկրատիայի մեծ մասը ամենահարուստ կոնտինգենտը Անգլիայի արիստոկրատիայի դրանք հրեաներն են, դա Ռոթշիլդների ընտանիքն է եւ նրանց հավասար լորդերը Անգլիայի դրանք հրեաներ են, ժողովուրդ, դուք այնքան անծանոթ եք նման բաներին, դուք գիտեք թե Անգլիայի այդ ուրեմն արիստոկրատիան, այդ սպիտակ անգլիացիներն ոչ, դրանք մեծ մասամբ հրեաներ են եւ այս մարդիկ, որ թողեցին շղթայված ստրուկները գնան, նրանք չէին կարող դա թույլ տալ, ուղղակի քանի որ աշխարհի վրա եկան նոր կարգեր, պետքա դեմոկրատիա քարոզեին, որ նոր տեսակի մարդը, քանի որ ավելի ցիվիլ մարդ էր լինելու, մեքենա էր վարելու, արդեն պետքա կորպորացիաներ էին ստեղծվել, կորպորացիաները պետքա աշխատողներ ունենային, պետքա աշխատողը իր իրավունքները ունենար նման բաների պատճառներով, նրանք պետքա ցույց տային, որ մարդ արարածը սրանից հետո ապրելու է, ուրեմն բանի մեջ ավելի ցիվիլ աշխարհում կամ դեմոկրատիայի մեջ, դեմոկրատիա ինքը բառը թարգմանությունը, դեմոկրատիա բառի թարգմանությունը, եթե լավ թարգմանեք, կտեսնեք, որ դեմոկրատիա բառը ինքն իրեն խաբեություն է, հասկանում եք նշանակում, նման բան գոյություն չունի, հիմա կարող է այս տեսանյութի համար գան ինձ հավաքեն տանեն Ամերիկայում եւ շատ հնարավոր է դա լինի կամ սկսեն ինձ նեղել, որտեղ ես մի քանի տեսանյութեր եմ դրել, որտեղ որ այնքան բան եմ բացահայտում, որ մարդիկ որ չգիտեն, իրենց համար սա ուղղակի մեծ շոկային ինֆորմացիա է եւ այն ինչ որ իրենք միլիոնավոր, բիլիոնավոր դոլարներ են ծախսում, որպեսզի մարդկանց էշացման process-ի մեջ գցեն եւ մարդկանց խաբեն, ինչ որ մի սովորական մարդ դուրս է գալի եւ սկսում է պատմել դրա դեմ ուրիշ բաներ եւ իրականությունը եւ փչացնում է նրանց արած գործը։ Եթե մարդիկ, իմ նման մարդիկ գան պատմեն ամեն ինչը, որոնք որ հասկանում են, նրանց ծախսած միլիարդավոր դոլարները, որպեսզի մարդկանց տրկացնեն, հիմարացնեն, էշացնեն, գնում է ապարդյունի եւ դա ինչ, ասենք ինչն է դրանց օգուտը։ Պարզավոր պիտի գան ինձ նեղեն դրա համար, բայց ես սա անում եմ հասկանալով, որ եթե մենք սա չանենք, մենք պետություն ենք կորցնում եւ 100%-ով կորցնելու ենք մեր պետությունը, ժողովուրդ, 100%-ով։ Ես դա ասել եմ 18 թվականին, երբ որ ես գիտեի հեղափոխության մասին եւ գիտեի ինչ է լինելու, որը որ հեղափոխություն չէր ամենևին եւ գիտեի ինչի համար է լինելու եւ բոլոր իմ տեքստերը ցույց եմ տալու, այս շատ մարդիկ կան, որոնք որ անպայման կսկսեն խոսել դրա մասին, երբ որ ես ավելի մի քիչ ավելի ընդարձակվի իմ YouTube-ը, ավելի ճանաչում ստանամ, շատ մարդիկ, ճանաչված մարդիկ դուրս կգան եւ կասեն, այո, ճիշտ ասում, ես իր հետ վիճաբանել եմ 18 թվականին, ինքը ինձ ասել է, որ այս երկիրը դառնալու է կորիդոր եւ Թուրքիան վերցնելու է մեր երկիրը, եթե Նիկոլը շարունակի, քանի որ ինքը եկել է Թուրքիայի եւ Ամերիկայի գաղտնի ծառայությունների կողմից այս մի մասը, որտեղ ոնց որ ասացի, ՑՌՈ-ն ինքը մասնացված է մի քանի տարբեր մասերի, ՑՌՈ-ն եւ Պենտագոնը իրանց մեջից իրար դեմ պատերազմի մեջ են, իրար դեմ։ Եվ դա Պուտինը շատ մաքուր ձև ասեց Թաքեր Քարլսոնին, ասեց ձեր երկրի մեջ իրանք իրար մեջ են իրար ուտում ու ոչ մեկի հետ չես կարողանում հարց լուծել, որտեղ մեկի հետ մի հարց ես լուծում, մյուսը հենց այդ րոպեին ինքն է հաղթում ձեր մեջի պատերազմը, գալիս է ասում է այն ինչ որ իր հետ որոշել ես կապ չունի, ես եմ ասում ոնց է։ Պուտինը մաքուր, պարզ ձևով բացատրեց, որ իրականում Ամերիկայում սիստեման այտենց է աշխատում։ Ամերիկայի վրա հույս դնելը, Ամերիկայի վրա հիմնվելը, դա ուղղակի գիտեք ոնց որ աշխարհի ամենաբարձր երկու ձորերի վրա մի հատ
պարան կապես ու հալևանություն չիմանալով վեր կենաս դրանով որոշես անցնես այդ պարանով, այդքան գարանտիա կա քեզ, ինչքան որ այդտեղ այդ պարանի վրա կլինի, այդքան էլ հիմա գարանտիա կա Ամերիկայի հետ բարեկամություն անելը եւ Ռուսաստանի վրա թքելը, որ դու կկարողանաս ինչ-որ մի բանի հասնես Ամերիկայի հետ ընկերություն անելով։ Ամերիկան քո հետ ընկերություն կանի մի 6 ամսով, մինչև որ մյուս կողմը կհաղթի այդ իրանց մեջի պատերազմը, հետո այն մյուս կողմը կհաղթի, հետո այն մյուս կողմը, հենց որ այն մյուս կողմը հաղթեց, Հայաստանը միանգամից կգցի Թուրքիայի մեջ, հենց որ այն մյուս կողմը հաղթեց, կգա կփորձի Հայաստանը հետ բերի, այսենց մեր հետ կխաղան դարերով, մենք կկորենք, կգնանք արանքում։ Ուրեմն Զբիգնև Բժինսկին ասեց, որ քանդում ենք Ռուսաստանը, գողանում ենք Ռուսաստանի բոլոր ռեսուրսները, որը որ անում են, եւ աշխարհի ժողովուրդների նորից ստրկացնելու համար ուշադիր լսեք։ Պետք չի ատոմային ռումբով, տարբեր տենց բաներով վախացնել մարդկանց։ Ինչի համար։ Վերցրեք մարդկանց ձեռքից իրենց սնունդը եւ սկսեք ղեկավարել իրենց սնունդը եւ մանիպուլացրեք մարդկային սնունդը, որով որ մարդը պետք է ապրի։ Սնունդի միջոցով ամենալավ տարբերակն է մարդկանց քութիկի պես խաղացնել սնունդը, այսենց անելով մարդկանց պուճուրիկ շունիկին ոնց են մի հատ բան պահում վերևը, ասում թռի, նստի, պարկի, այս ձևով, այդ կերպով մարդկությանը 8 միլիարդ մարդու իրանք սնունդի միջոցով պետք է խաղացնեն եւ ինչ որ ես ասում եմ ֆակտեր են, ֆակտեր, գնացեք նայեք Մոնսանտոյի եւ նման կորպորացիաների միջոցով սնունդը թունավորելով կամաց աշխարհի վրա մարդկային կյանքերը կարճացնելով, որտեղ սնունդի միջոցով են կարճացվում մարդկային կյանքերը, սնունդը փչացնելով նրանք պետք է սնունդի միջոցով մարդկանց ուրեմն ղեկավարեն։ Դրա համար Բիլ Գեյթսը եւ մնացած այն բոլոր օլիգարխ միլիարդատերերը, որոնք որ մասնակցում են Դավոսին ամեն տարի Դավոսում, նրանք իրենց գումարները հիմա ներդրում են բոլոր ֆերմաների մեջ, դրա համար եք դուք տեսնում այն ֆերմերների զաբաստովկաները, ֆերմերների հացադուլներն ու ֆերմերների կռիվը հետ Եվրոպայի տարբեր երկրներում իրենց ղեկավարությունների հետ, իրենց սիստեմայի դեմ, որովհետև նրանք վերցնում են այդ մարդկանց ֆերմաները, փչացնում են, անգամ միջատներ են բաց թողնում, որ հելիկոպտեր գալիս են վերտալյոտով, կա վիդեոները դրած YouTube-ի վրա, վերտալյոտով գալիս են, իջացնում են մի տուփ միջատ, որը որ ամբողջ ֆերման փչացնում է։ Հիմա միջատների տեսակներ կան, Բիլ Գեյթսը նոր է սարքել այդ միջատը, թիք է կոչվում, փոքր միջատ է, մի հատ որ քեզ կծեց, ամբողջ կյանքովդ մեկ դու ալերգիկ ես դառնում մսի նկատմամբ, կյանքում չես կարող էլ միս ուտել, որովհետև նրանք եթե միսը վերցնեն մարդու ձեռքից, կարան մարդուն տան մորեխներին այնքան են շատացրել իրենք արհեստական ձևով մորեխներին եւ բաց թողի աշխարհի վրա միամիտ բաց են թողնվել, մոծակներ, մորեխներ, տառականներ, իրենք ասում են, որ դրանց մեջ պրոտեինը շատ է, մենք միսը վերցնելու ենք ձեր ձեռքից եւ ձեզ տանք չորացած մորեխներ, չիպսի տեսքով, չիպս, բացեք տուփը, մորեխ ուտեք, այտենց հասկանում եք ինչ են անում։ Սրանք հիվանդ ֆանատիկներ են, այս հրեաների տեսակները։ Սրանք ամբողջ աշխարհը ստրկացնելու են եւ այդ ստրկացումը կապ ունի կոնկրետ Հայաստանի հետ։ Ինչի համար, որովհետեւ միակ պետությունը, որ կռվում է այդ ստրկության եւ քրիստոնեության դեմ գնացող պայքարի դեմ, դա Ռուսաստանն է։ Ռուսաստանի հարստությունը, Ռուսաստանի ամեն ինչը, հենց իրենց պրոպագանդայով իրենք ձեզ ընենց են կարողացել խաբել, որ դուք դուրս եք եկել Ռուսաստանի դեմ եւ ատում եք այն ռուսին, որը որ արդեն 2 անգամ աշխարհի պատմության մեջ մենակ 2 անգամ գլոբալ հաղթել է պատերազմներ, որտեղ որ աշխարհը չի ստրկացել։ Մեկը Հիտլերի պատերազմը, դրանից առաջ մեկն էլ առաջին համաշխարհայինը։ Նրանք Ռուսաստանը ժողովուրդ ոչ թե ձեր թշնամինը, այլ Ռուսաստանը
միակ պետությունն է։ Ինչքան էլ որ դուք ուզում եք կարծեք հակառակը, ես Ամերիկայի քաղաքացի եմ, եւ եթե ես հասկանայի, որ Ամերիկան, ես շատ լավ հասկանում եմ, էլի ամեն ինչից շատ լավ։ Եվ թե հասկանայի եւ Ամերիկան իմ երկրին օգուտ է, Ամերիկան կարա իմ երկրին ինչ որ բանով պետքական լինի, ես ամեն երկու ձեռքով, երկու ոտքերով ես կլինեի զա, որ Ամերիկան լինի իմ երկրին պահապան, բայց քանի որ ես հասկանում եմ, որ այն երկրում, որ ես ապրում եմ, ես այս երկրի քաղաքացին եմ եւ ես այս երկիրը շատ հայ չկա, որ այս երկիրը ճանաչում է ոնց որ ես եմ ճանաչում։ Ես չեմ ուզում, գիտեք, գլուխ գովալ, սա թվա թե ես գլուխ եմ գովում, թվա թե ես ինչ որ կարծում եմ ես ձեզնից ավելի շատ գիտեմ կամ չէ, բաներ կա, ես համոզված եմ դուք ինձանից շատ ավելի լավ գիտեք եւ դուք կարող եք ինձ շատ բան սովորացնել, բայց բաներ կա, որ ես ուղղակի շատ եմ ուսումնասիրել, բաներ կա, որ ես շատ եմ կարդացել, ես հասկանում եմ այս երկրի սևն ու սպիտակը, ես տեսել եմ այս երկրի սևն ու սպիտակը, ես տեսել եմ այս երկիրը ինչ կարա անի մարդու հետ, ես տեսել եմ ոնց այս երկիրը ընդհանրապես մարդը իրավունք չունի այս երկրում, դա իլյուզիա է, որ դու իրավունք ունես, երբ որ այս երկիրը որոշում է քեզ ջախջախի, դուք չեք պատկերացնում ինչ անում այս երկիրը, եւ այս երկիրը մշտական կամպրամատ ունի բոլոր իմիգրանտ խմբերի նկատմամբ, մշտական, հիմա ախոտը на армян началось, եթե նայեք հայերի վրա որսը սկսվել է, նայեք մի հատ ուշադիր, աչքից ձախից հայ են հավաքում, ինչի, որովհետև հիմա թուրքական լոբիին պետքա, որ հայկական հայ ողնաշարը կոտրվի, հային խեղճացնեն, հայկական լոբին խեղճացնեն, որտեղ Նիկոլը տանել չի կարողանում հայկական լոբին, տանել չի կարող, նա հայկական ոչ մի բան տանել չի կարողանում, նա ատում է հայ ազգին, նա զզվում է մեզանից, նա այնքան տանել չի կարողանում հայ ազգին, որ նա հարցնում է, թե ինչի եք դուք ողջ, ինչի չեք մեռել դուք, հասկանում եք, որ մի Կարեն Սերոբիչը տես բան կհարցներ մեկիդ, մի հատ եկեք ճիշտ էլի, դու եկեք ծուրը նստենք դուզը խոսանք, Կարեն Սերոբիչը մեկիդ կհարցներ, ինչի չեք մեռել դուք բոլորով, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ չէր հարցնի դա, կհարցներ դա Ռոբերտ Քոչարյանը, դուք ինչի չեք մեռել, Ռոբերտ Քոչարյանը երևի ամենասխալ հասկացված մարդն է Հայաստանի Հանրապետությունում, Սերժ Սարգսյանը նման բան կհարցներ ձեզ, ոչ, ինչ ուզում եք ասեք, դուք այս հայկական ռասիզմով, որ դուք ռասիստ եք բոլոր մնացած հայերի նկատմամբ, սա ահավոր մի տգեղ բան է, սա ուղղակի տգեղության դեմքն է, երբ որ հայը իր մնացած հայերի նկատմամբ այդ տեսակի ռասիստ է, որ մեկ ռայոնից գալիս է, նրա արտաքինը սկսում ես փնովել, նրա հագնվածը փնովում ես, ասում ես էսով այս գեղցին, կամ ակցենտին սկսում ես ձեռ առնել, կամ մեկը գալիս է Բեյրութից Հայաստան ապրելու, ասում ես սրա ակցենտը ձև արա, գրնաս գորի եսի մինչ, այլ ինչ ես խոսում, հասկանում եք, կամ հալեպցուն ուրիշ ձև, պարսկահայը կարող ասի շենքը հղի է, ասենք կամ հերջ ես ուզում ինձի հասկանում ես ու նստեն ասենք կես ժամ ղժան ասացի վրա կամ լուրջ մարդը պարսկահայերը հայերի տեսակների մեջից ամենահամեստ եւ ամենաաշխատասեր տեսակն են, ամենա պարսկահայերը ամենասուսիկ-փուսիկ տեսակն են, իրոք համեստ են իրենք եւ ես ամուսնացած եմ պարսկահայ աղջկա հետ, իմ կինը պարսկահայ է, հա ծնողներն են պարսկահայ եւ Թեհրանից եկած են, Թեհրանից ոչ թե Փերեցի չեն կամ այն կողմերից չեն, Շիրազբան, չէ, իրանք եկել են Թեհրանից, շատ քիչ Թեհրանում հայ կար այն ժամանակ, եկել են Հայաստան 60-ական թվականներին, իմ կինը ծնվել է Հայաստանում, բայց մեծացել է, լրիվ մեծացել է Ամերիկայում, բայց ես ամուսնացած եմ պարսկահայի հետ եւ ես տեսնում եմ իր ամբողջ գերդաստանը Ամերիկայում է, տեսնում եմ մարդկանց ինչ տեսակի մարդիկ են, մենք պետքա կանգնացնենք այս սադիստ
մազոխիստ ռասիզմը իրար նկատմամբ ուրիշի նկատմամբ չենք անի դա, բայց իրար նկատմամբ կանենք։ Մեկը հայի մասին վատ բան ա գրում, միանգամից հազարատ ուրիշ հայ միանում են, որ փնովեն այդ հային։ Ես արդեն մի քանի ամիսա կռիվ եմ անում տարբեր վիդեոներով ժուրնալիստների դեմ, որոնք իրանց ասելով ժուրնալիստ են եւ հայերին փնովում եւ հայերի մասին վատ հոդվածներ են գրում։ Կռիվ եմ անում եւ ոչ մեկ մեր ազգից չի օգնում ինձ, որ այդ վիդեոները տարածեմ, իմ կռիվը հասնի տեղ։ Հա, հասել է տեղ, բայց ոչ մեկ չի օգնել ինձ դրանում։ Ժողովուրդ, ուրեմն հիմա ասեմ, սա ոնց որ բացատրեցի, Ամերիկայի փողը, դոլարը, դա բենզինով է։ Նրանց պետքա ուղղակի բենզինով երկրները գրավեն, որպեսզի իրենց փողի ուժը պահվի։ Դա իրենց սաղ խոսակցությունը։ Հայաստանը իրենց համար այս պահին ուղղակի գործիք է, որը կարան օգտագործեն Պարսկաստանի եւ Ռուսաստանի դեմ։ Ուրիշ ոչ մի բան, հայ իրանց չի դարձում։ Իրանց պետքա, իրանք Թուրքիայից վերցրել են փողը, Ադրբեջանից վերցրել են մեծ գումարներ, բաց հասարակությունը եւ նման կազմակերպություններ աշխատում են Ամերիկայի ՑՌԵՈ-ի հետ։ Տենց չի որ իրանք իրանց ինչ որ բաներ են անում։ Սրանք աշխատում են այս մեծ հասարակություններն ու տարբեր տեսակի հիմնարկները աշխատում են ՑՌԵՈ-ի հետ։ Նրանք կցված են ՑՌԵՈ-ին եւ տարբեր երկրներում, երբ որ նրանք օֆիսներ են բացում, դրանք բոլորը ռեպորտը իրանց բանը ռեպորտ են անում ՑՌԵΟ, տենց է աշխատում։ Հիմա ես ձեզ ասեմ բան։ Մի րոպե մի հատ տեսնեմ ինչ եմ գրել այդտեղ։ Ոնց որ ասացի, գնում ես Եվրոպա, ասում անցած վիդեոյում եւ բաց թողեցի, կանգնում ես Եվրոպայի յուրաքանչյուր քաղաքում եւ շունչդ ուղակի սիրտդ լցվում է, որտեվ եթե անգամ դու ալֆա տղամարդ ես, ասենք, թափով տղա ես, մեջիցդ պինդ տղա ես, կանգնում ես Եվրոպայում, չի կարող սիրտդ չլցվել, չի կարող, դու չես կարողանում զսպես այդ էմոցիաները, որտեղ երբ որ նայում ես աչուձախ, հասկանում ես, թե քրիստոնյա մարդը ինչքան սեր է ունեցել իր Աստծու Հիսուս Քրիստոսի եւ ինչքան է ցանկացել Հիսուս Քրիստոսի հետ իր կապը հաստատի, իր խոսքը ասի, լսի Հիսուսի բառը, որ արտահայտել է այդ բոլոր էմոցիաները քարի, մետաղի եւ փայտի վրա Եվրոպայում, ամեն տեղ։ Այդ ինչ որ դուք տեսնում եք Եվրոպայի ամբողջ գեղեցկությունը, այդ շինությունները, այդ ամեն ինչը Եվրոպայում, ամբողջ Եվրոպան ուղղակի դա մի հատ արվեստի գործ է։ Եվ այդ ամբողջ Եվրոպայի արվեստի գործը սկսած Լուվրի նկարներից, Վերսալով, ուր գնաք, կտեսնեք, որ դա քրիստոնյա մարդու, դա քրիստոնեության ճիճն է, մարդու հոգու մեջից դուրս եկող, որ իր ձեռքի միջով, ձեռքի շնորհիվ, ուրեմն այդ իր բոլոր էմոցիաները նա տվել է մետաղին, քարին եւ փայտին։ Դա Աստծու սերը Աստծու նկատմամբ, քրիստոնեության նկատմամբ արտահայտված է քարի, փայտի եւ մետաղի վրա։ Դա է Եվրոպան։ Իսկ հրեայի համար, որը որ Եվրոպան քանդում է հիմա, հրեայի համար այդ ամեն ինչը տգեղություն է։ Եթե գնաք դուք Իսրայել եւ տեսնեք նրանք ինչեր են քանդում եւ տեղը ինչ շինություններ են սարքում, քառակուսի, ուղանկյունի, ինչ որ տգեղության, դրանք տգեղության շեդևրներ են։ Հրեաների կառուցած ամեն ինչը տգեղության շեդևրներ։ Ոնց որ քրիստոնյա մարդը ստեղծել է գեղեցկության շեդևրներ, masterpiece, հրեան ստեղծում է տգեղության շեդևր, քանի որ հրեան ինքը ես մեծ հարգանք ունեմ հրեայի մի տեսակի վրա հանդեպ, որոնք որ ասենք հոլիվուդյան ֆիլմերն են գրում եւ նկարում, մեծ հարգանք ունեմ իրենց գիտնականների, ասենք տարբեր տեսակի, տարբեր բնագավառներում իրենց գիտնականների եւ իրենց մտածող կլասի նկատմամբ, իրենց մտածող կլասը thinking class,
իրենց ինտելեկտուալները, ակադեմիկները the intelligence of the Jewish people իսկականից նրանք կան, նրանք կայացած են եւ ես հարգում եմ, իրոք հարգում եմ, բայց այն զիոնիզմի մի սեգմենտը, faction-ը, որը որ ամբողջ աշխարհը ստրկացնելու գործումը թաթախված, դա իմ թշնամին է։ Եվ հիմա ես բացատրեմ ձեզ մի բան։ Սա ամենակարևոր մասերից մեկն է։ 14 թվականին Օբաման եւ Նյուլանդը եկան Ուկրաինա, որպեսզի սկսեն իրականացնել նոր ամերիկյան դոկտրինայի, Զբիգնև Բժինսկիի դոկտրինայի, ուրեմն առաջին քայլերը, քանի որ փոխվեց Ամերիկայի արտաքին քաղաքականությունը։ Փոխվեց։ Քեսինջերը մնաց հետևում, վերջ, Քեսինջեր էլ չկա, պատկերացրեք։ Կներեք մեկ ջուր խմեմ։ Հիմա արդեն անցանք Զբիգնև Բժինսկիի տեսակին։ Եվ եթե ուշադրություն դարձնեք, իմ բոլոր պատմածները տարեթվերով դրանք համապատասխանում են կատարվածների հետ։ Ոնց որ ասեցինք 63 թվին Քենեդին սպանվեց, որովհետև այդ ժամանակ աշխարհը պետքա գնար լրիվ ուրիշ կողմ, շատ լավ աշխարհ էր ստեղծվելու, շատ լավ կարգերով մարդկության համար, եւ սովետական միությունը մինչեւ հիմա երևի գոյություն կունենար արդեն դեպի կապիտալիզմ գնալով, դեպի ավելի կապիտալիստիկ Չինաստանի նման ինչ-որ մոդել։ Բայց Քենեդին, քանի որ անելու էր այն ինչ որ նրանք Տրումանը Ամերիկայի պրեզիդենտ Տրումանը, երբ որ ստորագրեց, որպեսզի Ամերիկան ունենա գաղտնի գործակալություն, որը որ այս կատեգորիայի ուրեմն չումա էր իրանից ներկայացնում, որ ամբողջ աշխարհը պետք է խառներ իրար։ Տրումանը հետո արտահայտվել էր, որ ինքը փոշմանել է, որ նման բան արե, բայց արդեն ուշ էր։ Ինչևէ, երբ որ Քենեդին սկսեց խոսել նրա մասին, որ ինքը պետք է աշխարհը ձևափոխի, տեղափոխի, Ես ինչ ես խոսում, այդ տղա, դու ոնց կարող է պատահի փորձես աշխարհում ստեղծել խաղաղություն, մարդկության համար լավ դիրքեր ու բարքեր, բայց եթե տենց անես, բա մենք ոնց աշխարհը ղեկավարենք, ոնց ստրկացնենք ամբողջ աշխարհին, մեզ պետք չի որ աշխարհի մարդկությունը լինի ազատ ու հանգիստ ապրի, մեզ պետք են ստրուկներ, որպեսզի միլիարդներ աշխատենք մենք Ռոթշիլդների ընտանիքին եւ դինաստիային մշտական զոհեր են պետք։ Եվ դրա համար Քենեդու գլուխը կերան։ Եվ հենց որ Քենեդու գլուխը կերան, ի հայտ եկավ ինչը, մեր ուրա մեր $1 կուպյուրան, ի հայտ եկավ միանգամից սա։ Այստեղ տակը գրած նոր աշխարհի կարգեր, New World Order, Աստծու, ուրեմն Աստծու կամքով, բայց Աստված ոչ մի անգամ չէր թողնի, որ մարդկությունը պիրամիդայի միջոցով ապրի, այսինքն պիրամիդայի սիստեմայով ապրի։ Աստված չի ուզում, Աստված չէր ուզի, որ մարդկությունը ապրի այս սխեմայի տակ, որ վերևը կա նայող աչք, որը որ մարդ է, եւ նայում է ներքև բոլոր այդ կաստաներին, շերտերին։ Տեսնում եք, այս տակի մասը պիրամիդայի ինչի է այտենց լայն, այս տակի շերտը։ Լայնը, որտեվ դա 8 միլիարդն է, որ ապրում է այդտեղ, դա այդ շերտն է։ Դες ինչքան բարձանում է, չէ, այնքան նեղանում է շերտը։ Ինչի, որովհետև մարդու տեսակը, լավ տեսակը կամած նեղանում է, այսինքն այն ամենավերևները այն շերտերն են, որոնցից քիչ կա։ Մարդիկ մարդկանց մտածող սեգմենտը, մարդկանց ինտելեկտուալ սեգմենտը, ակադեմիկներ եւ մնացած, հետո ասենք դիրեկտորներ, բարձր պաշտոնյաներ, դրանք ընկնում են ավելի քիչ, չէ՞, սենց կամած, ինչքան բարձանում է, նեղանում է, այնքան արդեն հատուկ ավելի մարդիկ են վերևը։ Դա է նշանակում եռանկյունին եւ պիրամիդան դա է։ Եվ 63 թվին, այն թվում, որ Կենեդուն սպանեցին, այս դոլարը եկավ շրջանառության մեջ։ Գնացեք նայեք 63 թվին այգե։ Դրանից հետո եղավ սովետական միության փլուզումը եւ Պուտինը անցավ աշխատանքի, հենց Պուտինը անցավ աշխատանքի, արդեն գիտեին ինքը ինչ է անելու Հայաստանում միամիտ Կովկասում, որը որ շատ մեծ նշանակություն էր ունենալու իրենց ապագա պլանների համար, ու Կովկասում երկու մարդ կար, որոնք որ պետք է ինչ որ խաղեր տային Հայաստանը լրիվ պրոռուսական մի բան էր դառնալու, նրանք դրանց գլուխը միանգամից կերան։ Դրանից առաջ սովետական միությունը քանդելու համար պետք էր մի մեծ
խայտառակ մի մեծ բան երկու սովետական հանրապետությունների մեջ, որպեսզի դա արդեն այն վիճակը կստեղծեր, որ Սովետական Միությունը չկարողացավ իր երկու հանրապետությունների վրա ազդել եւ նրանք պատերազմում են իրար հետ, դա արդեն սովետի փլուզումն էր, եղավ Սումգայիթը։ Հետո դրանից հետո 14 թվականին արդեն պետք էր, որ Ուկրաինան դուրս գա պատերազմի Ռուսաստանի դեմ, սկսվեց, դարձավ Մայդանը։ Մայդանից հետո պատերազմը ուրեմն առաջ անցավ եւ 14 թվականին ինչ եղավ, Մայդանը լենից հետո արդեն որոշվեց, թե ոնց են քանդելու Ռուսաստանը ամեն կողմից եւ որպես պլան B երկրորդ ուրեմն ազդեցության կենտրոն ընտրվեց Հայաստանը, որ Հայաստանը ամենակարևոր պետություններից մեկն է, եթե ոչ ամենակարևորը, ուրեմն բանի այս ՑՌՈ-ի եւ բանի համար։ Դրա համար Հայաստանում ամերիկյան դեսպանատունը ամենամեծնաչափսերով եւ ամենաշատ աշխատողը կա Հայաստանում։ Ինչ եղավ։ 14 թվականին ես ստացա զանգ, որը որ Ամերիկայից դրսից էր գալի, բայց ոչ թե Հայաստանից։ Այդ զանգը ինձ ասեց, շատ մոտիկ մարդ ինձ ասեց, որ նոր պլաններ կան։ Այս պլանները Հայաստանի հետ կապված են եւ շատ կարեւոր պլաններ են եւ քանի որ դու ուզում ես տեղափոխվես Հայաստան ապրելու, քո համար շատ լավ կլինի սա։ Քանի որ ես շատ էի ուզում Հայաստանում հետ տեղափոխվել Հայաստան ապրել, չէի ուզում իմ երեխաները մեծանան Ամերիկայում, ուզում էի գնայ, ինձ առաջարկեցին որոշակի գործ։ Ես լսեցի, ես չկարողացա ամեն ինչը հեռախոսով խոսել, որտեվ իրանք չէին ուզում հեռախոսով խոսեն եւ ինձ հրավիրեցին գնամ այդ երկիր, որտեղից որ զանգը գալիս էր եւ նստեմ զրուցեմ դրա մասին։ Ես ասացի, որ հիմա չեմ կարող, բայց հարց տվեցի. ով է։ Մենակ այդ հարցը։ Ինձ ասեցին ով է, ոչ թե բառով, անուն, ազգանունով, այլ ինձ ասեցին ով է, ես հասկացա ով է։ Ես ասեցի, որ հնարավոր չի։ Ես թույլ չեմ տա ինձ, որ նման մարդը ինձ ղեկավարի։ Թույլ չեմ տա, որ նման մարդը աշխարհի վրա ինձ ներկայացնի։ Եվ այդ ժամանակ ուրեմն ինձ ասեցին, որ դու չգիտես ինչքան լավ բան է լինելու, ինչքան լավ կարևոր բան է լինելու, որ լսես բոլոր պլանները, շատ կհամաձայնվես, կարծիքդ կփոխվի։ Ես ասացի, որ կարծիքս չի փոխվի, որտեվ մարդու տեսակը այն չի էլի, ես չեմ կարծում այդ մարդը ունի իր մեջից դա, որպեսի անի այդ ձեր ասած գործը։ Մարդ կա, որ ինքը ուղակի իր աուրայով արդեն քեզ ասում է, որ այս մարդը կարա։ Մարդ կա, որ ինչ ուզում է անի այդ մարդը, ուղակի այդ մարդը դրա համար չի։ Ես ասացի, ոչ, չեմ ուզում, բայց հետո կհանդիպենք, կուզես պատմի, կլսեմ, բայց չեմ կարծում։ Եվ երկրորդ հարցս ասացի, իսկ ֆինանսավորումը որտեղից է գալի, որովհետև դա ամենակարևոր հարցն էր։ Ինձ ասացին, որ դա շատ խորը խոսակցություն է, բայց ընդհանուր այտենց տարբեր աղբյուրներ կան։ Դա իմ համար ամենամեծ կասկած ուրեմն տվող հենց հանգամանքը տեղ էր։ Ես ասացի, լավ, հեռախոսը դրեցի եւ հետո քանի որ ես փոքր ժամանակվանից շատ եմ սիրել աթվյորկա եւ ինչ որ մենք տանը ունենք եւ ես քանի որ հայրս եւ մայրս շատ լավ են մեզ մեծացրել եւ ինչ որ որոշակի մի տարիք մինչեւ այդ տարիքից հետո մի քիչ փոփոխություններ ա եղել մեր կյանքում, բայց մինչեւ որոշակի տարիք մենք մեծացել ենք մի տանը, որտեղ որ կար ամեն ինչը, որ Հայաստանում այդ պայմաններում, Հայաստանի եւ Սովետական Միության պայմաններում երևի շատ քիչ տներում կար, այն ինչ որ մեր տանը կար, բայց չեմ ուզում գլուխ գովալու, ինչ որ բան լինի, դա 100 տարի առաջ էր եւ դա իմ ստեղծածը չէր, իմ ծնողներինն էր, ես չեմ կարող դրանով գլուխ գովել, բայց ես արդեն ինձ տանը որպես տան մեծ տղա գիտեին որպես մի մարդ, մի տղա, որը որ աթվյորկեն ձեռքից չի դնում, ինչ տենում է, ինչ առնում բերում են, ճապոնական մագնիտոֆոն, վիդեո, տելևիզոր,
հեռախոս, ռադիո, ինչ կա չկա, ես միանգամից քանդում եմ աթյորկով, որ տենամ ոնց է աշխատում, մեջը ինչ կա։ Ուրեմն հետո որ քանդում է այդ ամեն ինչը, հենց տունը չէին, ոչ մեկ միանգամից սկսում էի քանդել։ Որ քանդում էի, հանկարծ որ մեջը բան էր ավելանում, հետո էլի հետ հավաքելուց պրուժին, մի հատ բոլտու գայկա, մի բան, հետ էի նորից քանդում, որ գտնեի, այնքան էի մանգալի, մինչև գտնեի, սա որտեղից է դուս եկե ու հետ էի փագում։ Հետո նենց էի հետ փագում, որ չիմանա, որ ես քանդել եմ, բայց մեկը բռնվում է, ու հետո մեր առաջի վիդեոմագնիտոֆոնից հետո որ քանդել էի, դա 70-ականների վերջում էր առնվել ու կասետը վերևից բացվողներից էր, դա մի քիչ ավելի հասկանալի էր ոնց կարող աշխատի, բայց հետո երբ որ դրա քանդելուց հետո չնայած տանկ էր դա, ոչ մի բան չէր եղել, ճապոնական բան չեղավ, քանդեցի, հետ հավաքեցի, հետո հերս առավ բերեց նորը, որ կասետը դիմացից էր մտնում ու տենց կուլ էր տալի։ Էդի որ տեսա, ասեցի ես էսի պիտի քանդեմ, հասկանամ ոնց է աշխատում։ Հնարավոր բան չի, բայց հայրս ասեց, եթե ես քանդես, ձեռիսս չես պրծնելու։ Ու իր ասածը իրականում կաներ ինքը, շատ վատ կլիներ, ասենք ես մի 3 տարի այդ վիդեոմագնիտոֆոնի կողքը մանեկա աթվյորկով, մինչև մի քիչ հնացավ, հետո համոզեցի ուրիշ առնել տվեցի, որ դա ես քանդեմ, հասկանամ այդ կասետը ոնց համատնում այդտեղ դուրս գալի։ Այդ նույն ձև ես քանդում հավաքում եմ այն, ինչ որ ես տեսնում եմ, ամեն ինչ։ Ու հենց որ լսեցի ես հեղափոխության մասին, ես ինչ փոշիա չեմ հասկանում մտավ գիտես։ Հենց լսեցի այդ հեղափոխության մասին, ինչ հեղափոխություն կուդեյտա, մի անգամից որոշեցի քանդեմ այս հեղափոխությունը այդ նույն աթվյորկով։ Եվ աթվյորկ ես առա եւ ընկա այս հեղափոխության հետևից, որպեսի քանդեմ, եւ քանդեցի։ Ուրեմն ոչ մի հեղափոխություն եւ կուդեյտա կյանքում հենց այնպես չի լինում։ Նախ ինձ հետաքրքիր էր, որտեվ ես լրիվ 100%-ով համոզված էի, որ այդ հեղափոխության ակունքները չեն կարող լինել Հայաստանից։ Սա պետքա լինի դրսից, եւ սա Ռուսաստանից չի կարող լինել։ Ռուսաստանը կյանքում Նիկոլի նման անհավասարակշիռ անբանին չի ընտրի։ Սա պետքա լինի անպայման դրսից կամ Եվրոպայից, նամանավանդ եւ Ուկրաինայում ինչ որ կատարվում է, դա իմ համար արդեն միանգամից առեղծված չէր, որ ուրեմն Հայաստանում էլ է մի բան կատարվում, եւ ես սկսեցի քարուք հանդանել, թե սրան որտեղից են ընտրել։ Ուրեմն երբ որ մարդը մտնում է քաղաքականություն, եւ ես նորից կրկնեմ, որ Նիկոլի նման գյուղից տուրիստ եկած տղան կյանքում չէր կարող իմանալ ոնց սիգնալ, դրանք սիգնալներ են, որովհետև ոնց սիգնալ հասցնես քո հակառակորդին կամ ոնց որ դու վաճառքի ես դուրս եկե, որ ուզում ես դու քեզ առաջարկես, ոնց սիգնալ հասցնես, Նիկոլի նման գյուղացի ենոքավանցի տղան, որ եկել է Երևան ուղղակի սովորեր, չէր կարող իմանալ աշխարհի կարգերում, ժամանակակից աշխարհում դա ոնց են անում։ Դրան պետքա մեկը դա ասած լիներ, սովորացրած լիներ։ Ով կարող է սովորացրած լինել, Լևոն Տեր-Պետրոսյանը պարզա, նա գիտի։ Երբ որ մեկը մտնում է քաղաքականություն, լրագրող աշխատում կամ մեծ ամբիցիաներ ունի, բայց չունի այդ հնարավորությունը, նրան ոչ մեկ իր երկրում չի թողելու առաջ գնա, քանի որ նա ոչ մի բան իրենից չի ներկայացնում, բայց նա պատրաստ է շատ flexible լինի, այսինքն նա պատրաստ է ամեն ինչի, իզմեր չունի, կողմեր չունի, նա պատրաստ է իր տաբատը, շալվարը իջացնելու, նա պատրաստ է ամեն տեսակի փոփոխությունների, ձևափոխությունների, միայն որ նրան բրդեն առաջ եւ նա իրենից կյանքում մի անգամ մի բան ներկայացնի, նամանավանդ մեկը, որ իր մեջից շատ ներվայնություն, ջղայնություն ունի աշխարհի նկատմամբ, մարդ, որը փոքր ժամանակվանից ինչ որ ընտանիքի մեջից, որտեվ ես շատ եմ Կարլ Յանգ կարդացել, ուրեմն դա շատ հայտնի աշխարհի բոլոր փսիխոլոգները, փսիխիատրները, նրանք առաջնորդվում են Կարլ Յանգի աշխատություններով, դա Կարլ Յանգը դա ստանդարտն է աշխարհի։ Ես շատ եմ կարդացել Կարլ Յանգ եւ Կարլ Յանգի ես շատ լավ ուսումնասիրել եմ ոչ թե միայն փիլիսոփայությունը, այլ ուսումնասիրել եմ նաեւ փսիխոլոգիան եւ
Ուրեմն psychology շատ եմ ուսումնասիրել, որովհետև դա շատ կարևոր բան է, եթե ուզում ես մարդկանց ճանաչես, պետքա սկսես հասկանալ փսիխոլոգիա եւ պրոֆեսիոնալ լեվելի հասկանալ փսիխոլոգիա։ Ես հասկացել եմ, որ Նիկոլը իր փոքր ժամանակվանից իր մեջ մեծ բարկություն, ատելություն եւ ինչ բառ օգտագործենք, զզվանք կա աշխարհի նկատմամբ, մարդկության նկատմամբ։ Դա եկել է իր հորից, ինձ թվում է, ես տենց եմ կարծում, դա եկել է իր հորից եւ նա տանել չի կարողացել իր մորը, որը որ իր հոր այսինքն իր հոր բառը իր մոր մոտ շատ մեծ նշանակություն ունեցել տերոր եւ նա ուզեցել է որ իր մայրը հետ կռվի իր հոր հետ պատասխանի հետ տա քանի որ չի արել որտեվ նա այդ տեսակն է հայկինը տենց է նա տանել չի կարողացել նա ուզեցել է իր հորը վնասի անպայման նա իր հոր հետ խնդիր է ունեցել ես տեսնում եմ դա իրանից եւ այս մարդը ինչպես կարելի է աշխարհի որպեսի դու մի անգամ քեզնից մի բան ներկայացնես եւ մուրըդ հանես քո ազգից, մուրըդ հանես բոլորից, տղամարդուց նամանավանդ, մուր հանես տղամարդուց, տղուց, պուպուլով տղուց մուր հանես, դու ամեն ինչի պատրաստ ես գնալ եւ նա որոշում է, հասկանում է, որ դուրսը Հայաստանից դուրս, Ռուսաստանից դուրս երկրներ, որտեղ որ արժեքներ գոյություն ունեն, մենք ստանդարտներ ունենք, այդ ստանդարտներից դուրս երկրներում, արևմուտքում կներեք, Ամերիկայում, Եվրոպայում, ման են գալի մարդկանց, որոնք որ չունեն ստանդարտներ, չունեն, նրանք զզվում են տղամարդուց, masculinity-ից, masculine, տղամարդու այդ տղա տեսակից, նրանք ֆեմինիզմ են ուզում, գեյեր, լեսբիաններ, ֆեմինիստներ, ուրեմն զզվելի հասարակություն, որը որ շատ քանդվում է իրարից, պահել իրար վրա չի կարելի, զզվելի հասարակություններ են ուզում ստեղծեն, որտեղ զզվելի հասարակություններին շատ հեշտ ձևով լինում է կառավարել եւ զզվելի հասարակությունները դրանք կոնսումերներ են, մշտական ինչ որ առնում են, անընդհատ առնում են բաներ, որ բան պետք չի, զզվելի հասարակություններին ուսում պետք չի, նրանց մենակ պետքա ապրանք, մատերիալ ու սեքս ու ուտել ու զուգարան գնալ, դա։ Ուրեմն Նիկոլը գիրք է գրում Ինքը գիտի, որ սիգնալը դուրս, որ 10 գրքով ես տալու, դա մենակ Լևոն Տեր-Պետրոսյանը կարող նրան սովորացրած լիներ։ Մարդիկ, որոնք որ գիրք են գրում, քաղաքականության մեջ մարդիկ ժուրնալիստիկայի մեջ, այդ գիրքը ներքին լսարանի համար չի։ Ներքին լսարանը ինչքան պետքա գիրք առնի, որ դու փող աշխատես։ Երևի Նիկոլը իր գրքի վրա ավելի շատ փող է ծախսել, քան թե փողը աշխատել։ Նա այդ գիրքը չի գրել, որ հայը կարդա։ Հայը կարդա ինչ անի, իրանից ավելի զզվի։ Նա այդ գիրքը գրել է արտաքին լսարանի համար, որպեսզի դրսի մարդիկ նամանավանդ գաղտնի գործակալությունները, որոնք բոլոր երկրները ունեն գաղտնի գործակալություններ, CIA-ներ, MI6-եր, այդ գործակալությունները նստած կարդում են բոլոր այդ երկրի էլիտայի, տվյալ երկրի էլիտայի կամ մարդիկ, որոնք որ ձայն ունեն, ձայն, այդ մարդկանց գրվածքները, որպեսզի երբ որ պետք լինի կոնտակտ ստեղծեն, այս մարդու հետ, օրինակ կարդում են, նայում են, Հրանտ Բագրատյանի հետ կարանք կոնտակտ ստեղծենք, չենք կարա, էսի մի քիչ շատ հայասեր է, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կարանք, բայց մի քիչ պասիվ է, այս ինչ մարդու հետ կարանք, այն Նիկոլի հետ կարանք կոնտակտ ստեղծենք, հա, ոնց որ էսի սիրում է արձանների հետ սեքս անի, արձաններից գայթակվի, չգիտեմ, երևի արձանի պուպուլիկին գնա ձեռ տա, ասենք, այսինքն բաներ է սիրում, հետո սա իզմեր չունի, շատ flexible է, ամեն ինչին կհամաձայնվի, սա կհամաձայնվի ծախի բոլորին եւ ամեն ինչը, սա պերաշկի ուտող է, սա մանիպյուլատոր է, սրան հələ սպասեք, սա մեզ պետք է գալու։ Այդ գիրքը, որ ինքը գրել էր, նորից եմ ասում, ներքին լսարանի համար չէր, դա դրսի համար էր եւ դա սիգնալ էր դուրս։ Ես վաճառքի եմ, ես
վաճառ, այսինքն մինչև որ իրեն մոտեցան եւ իրեն գնեցին։ Ես հայտնաբերեցի 14 թվականին, որ իրեն ընտենց են ընտրել։ Իրեն ընտրել են Դավոսի միջոցով, ոնց որ ընտրել են Սահակաշվիլուն, որտեվ դա հենց Սահակաշվիլուց հետո էր, 8-ից հետո, 2008-ից հետո Ամերիկան վերջացրեց Վրաստանի հետ մոտավորապես, անցավ Հայաստանին եւ իրանք ընտրել են Նիկոլին, որովհետեւ նա պետք է լիներ Հայաստանի Սահակաշվիլին։ Միևնույն ժամանակ նրանք ընտրեցին Զելենսկուն, որտեվ Պուտինին պետքա տային մի հատ կլոունի, որ ասեն՝ «Արի, ուզում ես խոսաս, արի ես կլոունի հետ խոսա։ Դու դրանից ավելի արժանի չես։ Մենք քեզ համարում ենք որպես մի հատ կլոուն դու ես»։ Այդտենց ձեռ էին առնում Պուտինին։ Եվ հետո սկսեցի մտածել։ Ուրեմն Նիկոլը սա մենակով չի կարող անել։ Սրա համար պետք են շատ մեծ մարդիկ, շատ լիքը մարդ, ոչ թե մեծ մարդիկ, այլ մեծ քանակությամբ մարդիկ։ Իմանալով հին հեղափոխությունների մասին, ինչպես են կատարվել հին կուդետաները, թեյքօվերները, ուսումնասիրելով ցարի դեմ հեղափոխությունը, թե ոնց Լենինը մի գնացքով տարբեր վագոններում նստած տարբեր մարդկանց հետ եկավ Ռուսաստան, բայց իրենք անենց էին ձևանում, որ իրենք լրիվ առանձին են, մեկը մեկի հետ կապ չունի։ Բայց ամբողջ պոեզը ծերից ծեր գնացքի մեջ բոլորը հեղափոխականներ էին Լենինի հետ, մեկը կնոջ հետ էր, մեկը իրան դեբիլի տեղ էր դրել, մեկը տենց լապատկայով էր գալի, մեկը հավ էր բռնել ձեռը գալիս էր, այսինքն տարբեր մարդկանցով իրար հետ գալիս են Ռուսաստան ցարի դեմ, լրիվ գրված, գծված զիոնիստական պարլամենտի կողմից։ Սա զիոնիստական Ռուսաստանը թեյքօվեր, քանի որ ցարը հրեաների նկատմամբ խնդիր ուներ, հրեաներին նեղում էր, դա արդեն պատճառ էր։ Լենինի համար պատճառ էր, որտեվ իր եղբորն էին սպանել, բայց տեղին էին սպանել ցարի ընտանիքը եւ բոլորը իրենք ունեին նույն հետաքրքրությունները, համընկել էր, շահերը համընկել էր, եկան ցարի դեմ, նամանավանդ թալանելու Ռուսաստանը, որպեսզի այդ հարստությունը տանեն Գերմանիա։ Երբ որ Լենինը եկավ, Գերմանիա են տանելու այդ հարստությունը։ Երբ որ եկավ Տրոցկին, Տրոցկու հեղափոխությունը, եթե կարողանար վերջացնել հարստությունը, գնալու էր Անգլիա եւ ուրեմն Ամերիկա։ Այդ դրա համար, քանի որ իրենք էլ էին բաժանված իրար մեջ, չկարողացան ոչ այն, վերջում Ստալինը նրան էլ գցեց, հասկացաք, որովհետև երբ որ բաժանվում եք իրարից, մի խումբ չեք էլ, իրար դեմ եք աշխատում, երրորդ մարդը միշտ գալու է գցի ձեզ երկուսիդ էլ։ Տենց էլ եղավ։ Եկավ Ստալինը, սիրուն գցեց եւ անցանք առաջ։ Ուրեմն ինչ եղավ։ 14 թվին ես սկսեցի նայել, թե ով ուր է։ Սկսեցի նայել։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, այն բոլոր մարդիկ, որոնք որ Նիկոլին միացան, ոնց որ տենց էր թվում, տենց էր նկարագրված, որ Նիկոլը Լենինականից քայլելով գալիս էր, տարբեր բակերից մարդիկ միացան իրար։ Հա, տենց ինքը տենց ինքնաբուխ հեղափոխություն էր սկսել Մոնթեի շորերով, որը որ լրիվ իմիջ էր ստեղծված ամերիկյան գաղտնի ծառայությունների կողմից, այդ իմիջը իրան ասել էին ամերիկյան դեսպանատնից, թե ինքը ինչ հագնի այդ օրը, ոնց իրան ներկայացնի, որպեսզի մարդկանց մոտ այդ հայկական, այդ Մոնթեի, այդ ազատագրական այդ հոգին հետ բերի, որը որ ամբողջովին դեմ էր այդ ազատագրական հոգուն իր արած կուդետան, բայց ժողովուրդը խափնվեց այդ շորերից, դա էլ էր մտածված ամերիկյան դեսպանատան կողմից եւ ուրեմն այդ մարդիկ, որոնք որ ճանապարհին Նիկոլին մոտեցան եւ հետո պաշտոններ ստացան, ես պետքա լինեի այդ մարդկանցից մեկը, եթե համաձայնվեի այդ ամեն ինչին եւ տեղափոխվեի Հայաստան, եթե համաձայնվեի սկզբից միանալու իրենց գործերին, որովհետեւ իմ ընկերներից շատերը ոչ թե փողոցներում ուղակի Նիկոլի հետ այտենց փողոց են փակե, պրոստե այդ որ փողոցի ժողովուրդը եկել էր միացավ, այդ դրանք ինքնաբուխ միացան շատերը, բայց այն առաջին շերտը այդ մարդիկ, որոնք որ փողոց էին փակում
պայմանավորված, մեկը այս ինստիտուտի դեմներ, մեկը այն ինստիտուտի դեմներ, մեկը սաղ պայմանավորված, ամեն եվրոպական երկրում դեսպանատուն գրավողները բոլորը պայմանավորված, դրանցից շատերը իմ ընկերներն էին, որոնց հետ ես էլ կապ չունեմ, որովհետև ես իրենց ասացի, որ դուք Հայաստանի Հանրապետության դեմ եք աշխատում, դուք կտեսնեք շուտով, որ դա տենց է, շատ մարդիկ դա այդ ամեն ինչը արել են իրոք հավատալով, որ դա ստեղծելու է մի հանրապետություն, որը լինելու է աշխարհի ամենալավ տեղը ապրելու։ Իրոք շատ մարդիկ կան իրենց մեջ, որ տենց են կարծել, հասկանում եք, ոչ թե իրանք իսկականից մտածել են, որ մենք քանդում ենք մեր պետությունը, Թուրքիա ենք սարքելու մեր երկիրը սրանով, այլ սրանք մարդիկ էին, որ իրենց մեջ սովետական ժամանակները վատ էին ապրել։ Ես հաստատ եմ ասում ձեզ, սովետական ժամանակները իրենք վատ են ապրել եւ ռուսը մշտական մնացել է իրենց մեջ որպես վատը։ Դրա համար է այս ատելությունը մի քիչ պետք էր խառնել մեջը եւ նրանք կսկսեին ատել ռուսին առանց հասկանալու, որ կոմունիզմը դա ռուսական շարժում չէր, բոլշևիզմը դա հրեական շարժում է։ Ընդհանրապես կապ չունեին բոլշևիկները, ուրեմն այդ սովետական կոմունիզմը, Կարլ Մարքսը դա հրեա է, Կարլ Մարքսը հրեա է, Կարլ Մարքսն է գրել կոմունիստական մանիֆեստոն։ Հետո դրանից հետո հրեաներն են եկել ստեղծել բոլշևիզմը։ Դրանք ինչ կապ ունեն ռուսի հետ։ Հայը ատում է ռուսին իր կոմունիստների ժամանակ վատ ապրելու պատճառով, որտեվ ինքը կոմունիստների ժամանակ չի կարողացել պիլասոս առնի, չի կարողացել մեքենա ունենա, չի կարողացել, բայց մոռանում է, որ ինքը вообще երկիր ունենալու անգամ բանը չկար, պլանը չկար նման։ Եթե չլինեին մեր նախահայրերը լավ, որոնք որ կարողացան լեզու գտնել բոլշևիկների հետ եւ երկիր պոկել Օսմանյան կայսրությունից, մենք էսա չէինք ունենալու։ Եվ այդ ամբողջ պետությունը, ձեր այդ ձրի կվարտիրաները, որ հիմա ծախում եք, ящикներ եք առնում, բանը բիզնեսներ եք դնում, մոռանում եք, չէ՞, երևի սաղ կյանքները ձրի ապրել եք այդ կվարտիրաների մեջ, վարձը չեք իմացել ինչ է, մետրոյի սիստեմը, ինչ ունեք դուք այդ երկրում, ամեն ինչ, որը որ սարքված է խաղողի բաղերի վրա։ Այդ Երևանը խաղողի բաղեր են, մենք երևանցի ենք, ես գիտեմ ինչ եմ խոսում, կոնդներ, կոնդը, այդքան, այդ տրակած կոնդներ, ձեր Երևանի ինֆրաստրուկտուրան։ Այն ինչ որ Երևանում հիմա կա, որ մի հատ մետրոյի կայարան 35 տարի է չեք կարողանում հանձնեք։ Այդ ամեն ինչը ստեղծվել է այդ կոմունիստների կողմից, որոնց այդքան ատում եք դուք։ Մինչև այսօր էլ դրա իներցիայով ապրում եք։ Այդ ինստիտուտները, որ սովորել եք, պոլիտեխնիկն է, համալսարանն է, մանկավարժականն է, ժողն է, Բրյուսովն է, այդ սաղ ինստիտուտները իրենք են սարքել, մեր ուսումնական հաստատությունները իրենք են սարքել։ Մենք սովետական հայի տեսակը հիմա մի հատ ինձ ցույց տվեք, ես տեսնեմ ինչքան էլ որ սովետին դեմ եմ, ես որտեղ որ պետքա տամ մարդկանց են կրեդիտը իրանց հասնող, որ իրենք որտեղ որ լավ գործ են արել, չեմ կարող ասեմ չեն արել, իհարկե արել են, իսկ դուք չեք տեսնում դա, դուք միայն փնովում եք, որովհետև ձեր տեսակը, տգետներ ջան, այ որ դուք Նիկոլի կողքը կանգնած եք, ձեր տեսակը ոչ թե ով ուզում է գա, դուք լավ չեք ապրելու, որտև դա այդ կարգերից չի, ձևից չի, դա ձեզանից է, գաղտնիքը ձեր մեջ է, եթե դուք կարողանաք հայթայթեք, գտնեք ձեր խնդրեմը որտեղ է, դուք կհարստանաք ոնց որ մնացածները, խնդիրը կարգերը չեն, ճիշտ է, կարգերը իրենց բանը ունեն, իրենց էֆեկտը ունեն մեր կյանքի վրա, ես շատ եմ կարգերի պատճառով, օրինակ Բայդենի Ամերիկայում իմ բիզնեսները լրիվ վարի են գնացել, ինչի համար, որտեղ ես էքսպորտի մեջ եմ եղել Ռուսաստանի հետ եւ Բայդենի ժամանակ Ռուսաստանի հերն անիծեցին, իմ բիզնեսների հերն էլ հետ անիծվեց, լինում է տենց բաներ, բայց ընդհանուր դա ձեզնից է, ոչ թե պետությունից, եւ դուք չկարողացաք հասկանալ, որ ռուսները կապ չունեն սրա հետ, ռուսները միակ ռուսների բանը, հայ ջան, ինձ մեջքից մի խփի, ես քո համար ամեն ինչ կանեմ,
Բենզին ես ուզում էժանով կտամ, գազ ես ուզում բեժանով կտամ, ուզում ես իմ երկիր առևտուր անես կտամ, քո ժողովուրդը ուզում է գա իմ երկիր միլիարդներ աշխատի ուղարկի Հայաստան, եկեք աշխատեք ուղարկեք, պրոբլեմ չկա, Կրեմլում ուզում ես համերգները տաս, արի դու ինչ ուզում ես արա, մենակ ինձ մեջքից մի խփի ու դուք ֆռացիք մեջքից խփեցիք իրան, բա ինչ եք ուզում լինի, ինչ եք ուզում լինի, երբ որ դուք բերում եք մարդու, որը որ ուղարկված է սորոսական սիստեմաների կողմից, որը որ գալիս է անունը առանժվի ռևոլյուցիա է, որը որ նշանակում է, որ Ամերիկան է անում սա, Ամերիկայի ՑՌՈ-ն է անում սա, ու դուք գնում եք, քայլում եք, Ռուսաստանը չի կարծում է, այս հայերը տգետ են, չգիտեն, որ սա մեր թշնամիներն են անում սա, չէ, ինքը չի կարծում է այտենց, երբ որ դուք իր թշնամուն անվանում եք Հիսուսն եկել է, նա ասում է, սրանք մեր դեմ են եղել, մենք չենք իմացել, այս ազգը մեր դեմ է, այս է հասկանում եք, misunderstanding։ Հիմա լսեք, ես սկսեցի խորանալ, թե ովքեր են, եթե դուք նայեք այդ մարդկանց, որոնք որ Նիկոլի կողքը քայլում էին, այդ օրը, հետո պաշտոններ ստացան, բոլոր այդ մարդիկ, ուշադիր եղեք, 2013 թվականից մինչև 17-ի վերջը, բոլորը անխտիր, բոլորը Հայաստանից ինչ որ ժամանակով դուրս են եկել, վերբով կային եղել եւ հետ են եկել, բոլորը, մեկը գնացել է աշխատել է Հոլանդիայում ինչ որ մի մշակութային կենտրոնում ինչ որ մի բան, մտում թե Հայաստանի համար ինչ որ մի բան է անում, այտենց այնտեղ վերբով կա եղել ՆԱՏՕ-ի կողմից, մեկը գնացել է ուրեմն Բրյուսելում աշխատել է թարգմանիչ, եսին որտեղ, սաթից, մտում թարգմանիչ է, բայց թարգմանություններ անելուց հետո երեկոյան վերբով կա, մեկը գնացել է ուրեմն աշխատել է Ամերիկայում, Վաշինգտոնում, ասենք կոնգրեսում ինչ որ մի ստից գործի, եկել է ինչ որ բան ուսումնասիրի Հայաստանի Հանրապետության համար, անունը դա էր, էդի տեղ, մեկը գնացել է աշխատել է կոնգրեսի գրադարանում, այդտեղ, էդել տեղ, այսենց բոլորը դրանք դուրս են եկել Հայաստանից Լենինի եւ իր 160 համարյա հոգանոց գրուպիրովկի հետ, նույն ձև դուրս են եկել, վերբովկա են եղել եւ հետ են եկել, հետո կամաց են հետ եկել, որ չերևա թե ինչ են անում, 14 թվին սկսել է սա, ես տեղյակ եմ եղել, 17 թվի վերջին, ես 17 թվին, ես նորից եմ ստացել այդ զանգը, հիմա ասեմ, 17 թվին նորից ստացա զանգ, որը որ նույն մարդուց էր եւ նույն բանը, բայց դրանից առաջ մի հատ էլ էր ինձ զանգ եկել լրիվ ուրիշ երկրից, այդ երկրի զանգը ավելի ոչ թե կոնկրետ էր ասում, այլ ավելի հասկացնելով էր ասում, որ շատ լավ կլիներ, որ դու էլ միանայիր, համ քեզ լավ կլիներ, համ բոլորին կօգներ, որովհետև այս Սերժենք շատ են համահանում, երկիրը թալանում են, մենք ուզում ենք իրոք դեմոկրատիա բերենք, Եվրոպա դեպի բան, այս սթերը, ախր, քանի որ ես գիտեմ ոնց է աշխատում սիստեման, ամբողջ աշխարհը, քանի որ ես հասկանում եմ, որ դրանք Հայաստանի համար ուղղակի անհնար բաներ են, դու պիտի լինես լրիվ ապուշ, որ հավատաս, որ տենց բան կարա լինի, էլի, ասենք, ինչի հիման վրա են քեզ տանում Եվրոպա, ինչ ունես դու, որ քեզ տանեն Եվրոպա, առաջի քրիստոնյա ազգն ես, դու կարծում ես, որ դրա համար քեզ տանելու են Եվրոպա ու բեր դառնաս դու Եվրոպայի վրա, իսկ դու Եվրոպա լոգիստիկայի հարցերը ո՞նց ես լուծելու Եվրոպա, ախր մի քիչ պետք է հասկանալ ինչ է խոսում, ինչ եք խոսում, ո՞նց ես Եվրոպա լոգիստիկա անելու դու Թուրքիայի միջոցով, հա, Թուրքիայի ծովն ես օգտագործելու նավահանգիստները, որ օգտագործես, դա նշանակում է, որ թուրքը ներս ու դուրս է չի անելու քո երկիր, դա նաև ինչ է նշանակում, որ թուրքը եթե քո երկիր ներս ու դուրս անի, դա նշանակում է թուրքը քո երկրում նաև տուն կարա առնի, ճիշտ է, որտեվ ինքը բիզնես է անում քո երկրում, ճիշտ է, բա որ թուրքերը սկսեն քո երկրում բիզնես անել 2.800.000-անոց երկրում, ինչ կարա լինի, ոչ մի բան, ուղղակի դու կարաս հենց ոչ մի բան լինես, ոչ մի բան, քեզ վերացնեն քո երկրի վրայից, քանի որ երբ որ միգրացիան սկսում է մի հատ երկիր, դա հենց Տրոյան ձին է, Տրոյան ձին դա միգրացիան է, Տրոյան ձին գնաց Գերմանիա, նայեք Բերլինի վիճակը, Տրոյան ձին գնաց Փարիզ, նայեք Փարիզի վիճակը, Տրոյան ձին գնաց Բրյուսել, նայեք Բրյուսելը,
բոլոր տեղերը, որտեղ որ Տրոյան ձին այցելել է, մենակ Շվեդիայում փորձեցին մարդիկ ուղարկեն դրանց դուրս, որպեսզի չբերեն այն ազգերին, ու գիտեք ինչ, երբ որ այդ ազգերին բերում են իրենք կներեք ձեր երկիր, իրանք չեն բերում այդ ազգերի լավ տեսակը, որտեվ իմ համար նշանակություն չունի, եթե մարդը սև է։ Ես պրոբլեմ չունեմ ընդհանրապես սև մարդու հետ, աֆրիկացու հետ, սևականի հետ, ես պրոբլեմ չունեմ նեղ աչքերի հետ, ես պրոբլեմ չունեմ հնդիկի հետ։ Խնդիրը նա է, որ ես պրոբլեմ ունեմ մարդու կատեգորիայի հետ։ Դու ում ես բերում իմ երկիր, իսկ ասենք բժիշկը հնդիկ ինչի է գալու Հայաստան, ասենք աֆրիկացի, կամերոնցի բժիշկը գալիս է Հայաստան, ինչ անի, շատ քիչ, երևի շատ քիչ, բերելու են տեսակ, որը ուղակի գալու է քո էքական սեռին բազմացնելու, դրանց էքական սեռը, քանի որ քո երկրում մշտական հայ տղամարդն է եղել եւ մեծ տաբու է, հետաքրքրություն է քո կանանց համար, բայց ուրիշները տենաս ինչ են եւ դա իրականությունն է, մենք պետքա սա շոշափենք, տենաս դա ինչ ձև կլինի էլի, հետաքրքիր է մեռանք այս հայերի հետ եւ սա շատ հաշվարկած բաներ են, մի հատ էլ կարելի է սրանից փորձել, նրանք շատ լավ գիտեն, ուզում ես այս ցլին հեսա բերեմ, ու Սորոսը այտենց ցլեր է ուղարկում քո երկիր, Կամերունից, տեղից, ընդեղից, հետո մի քանի տարի հետո դու գնում ես բանկ հաշիվ բացելու եւ աշխատողը մեկ շատ հետաքրքիր տեսքով երեխա է, ասում ես բալիկ ջան, բա դու հայ ես, ասում է հա, ասում ես բա դու ինչ ձև հայ ես, ինքը ասում է դե պապաս Կամերունից է, սևամորթ, մամաս հայ է, հա, հասկացա, լավ, այտենց շուտով, շատ շուտով քո հայկական դենկան, որը որ դու ունեցել եւ պահել ես հազարավոր տարիներով, վերջացնում են եւ գնում է, ծխում են եւ գնում է, քանի որ քո ազգը այնքան փոքր է, երբ որ դուք նստում եք կոմենտներ եք գրում, եկեք մեր երկիր, եկեք շոյեք մեր գլուխները, եկեք մեր եկեղեցիները տեսեք, գառնին, բա դուք գիտեք մենք ինչ սուջուխ են սարքում, եկեք տոլման փորձեք, այդ դեբիլներով որ հրավիրում եք սաղ աշխարհին ներս, իրանք գալիս են եւ չեն գնում, գալիս են որ տեսնում են, բայց ինչ սիրուն աղջիկներ կան ստեղ, բայց ինչ լավ քաղաք է, չեն գնում, բայց հետո ինչ անելու որ չգնան, վերանալու եք դուք ձեր երեխեքի մասին մտածել եք կամ եթե հանկարծ Ռուսաստանը թողի որ դուք դառնաք կորիդոր, այդ բառը որ ես օգտագործել եմ 18 թվին, որ human trafficking-ը, այսինքն մարդկային առևտուրը անցնի Հայաստանի մեջով։ Դու գիտեք, որ տարբեր երկրներից Աֆղանստանի այն կողմերից բռնած մարդկային օրգանները տանում են Իսրայել Թուրքիայի միջոցով, տանում են Իսրայել, դրա համար էլ աշխարհի բոլոր օպերացիաները, ինչ ուզում ես, կույրաղիքդ լավը չի, գնա Իսրայել կփոխեն, լիարդդ վատ է, գնա Իսրայել կփոխեն, թոքա պետք ընկեր ջան Իսրայել, սիրտ ես ուզում, սիրտ կան, մի երկու շաբաթ սպասես, բայց այդ էլ Իսրայել, այդ որտեղից է գալիս է այդ բոլոր պետություններից, որտեղից է անցնում, լոգիստիկա, հասկացեք, բա որ ձեր երկրի մեջով դա սկսի անցնել, ու ռուսը դա հասկանում է շատ լավ, դրա համար էլ ինքն էր ուզում իշխեր այդ սահմանի վրա, ոչ թե ուզում էր ձեր ձեռից վերցներ, կոմպլեքսների մեջ ընկաք, ռուսի սապոկ, մեր երկրի հետ ինչ գործ ունես, հեռու մնա, ինքը գիտեր, որ քո զինվորը եւ քո աշխատակիցը կաշառակեր է, իսկ ռուսը չի վերցնելու, որտեվ իրան կնեն ցենարը, որ ռուսը չվերցնի, հասկանում ես, իսկ դու հային չես կարա կաշառքից կտրես, հայը որ տենում է, չեսի Всё, վերջացավ, էլ ուրիշ բան չկա, վերցնելու է ու անցնելու են, ասելու ախպերս դուր, կամաց նայ ժամը 6:30 գալիս եք, ստե սուրոանով տղա կլինի, ձեզ կանցկացնի կետակ, պրոբլեմ չկա, մեռնեմ ջան, այդ հասկանում եք, ռուսը դա հասկանում է, դուք հասկանում եք ինչի մասին ենք մենք խոսում, երբ որ մտնեին ձեր երկրով լոգիստիկա անցկացնեին Թուրքիայի, այս սահմանը որ բացվել է, չէ Թուրքիայի, սա Հայաստանի վերջն է, այդ սահմանով, երբ որ անցնեն, մի երկու հատ էլ ձեր սիրուն բալիկներից են վերցնելու հետները տանեն վաճառքի, դուք չեք հասկանում գլոբալ խաղերը ինչ աստիճանի սատանայական
սրանք ուժեր են եւ սատանայական վատություններ են անում, ինչ կեղտոտություններ, ինչ զզվելի բաներ, sexual trafficking, human trafficking, արա հասկացեք, խնդրում եմ ձեզ, այդ պետությունը շատ փոքր է, որպեսզի մենք այդքան ընդարձակվենք, ընդայվենք եւ թողենք այսքան մարդ ներս գա։ Լավ, ես դրա մասին հետո կխոսեմ։ В общем, ես ահագին ստուգեցի, տեսա, որ ահագին մարդ է դուրս գալի Հայաստանից, գնում են դուրս վերբովկա լինելու եւ հասկացա ինչա կատարվում։ Ընկա ֆինանսավորման հետևից, հասկանամ ֆինանսավորումը որտեղից է գալի, ոչ մի ձև չկարողացա հասկանամ սրանց ասած հեղափոխության ֆինանսավորումը որտեղից է գալու։ Երբ որ չկարողացա հասկանամ, 17 թվականին որոշեցի գամ Հայաստան։ Ճանապարհին Հայաստան գալուց մի հատ զանգ ստացա, որ այդ նույն մարդուց, որ ինձ զանգել էր առաջի անգամ 14 թվին, ասեց արդեն լինելու է էլի, արի խոսանք, հավատացնում եմ քեզ, շատ լավ բան է լինելու, շատ լավ բան է սպասվում, արի մասնակցի, հələ ուշ չի։ Լավ ասացի, շատ լավ։ Գնացի Եվրոպա, սրա համար 10 օր մնացի Եվրոպայում, հանդիպումներ ունեցանք, խոսացինք եւ ես հասկացա, որ սա գլոբալիզմի հետ կապված հարց է, սա հենց այդ կոնտինգենտն է մասնակցում մեջը, որը որ ատելություն ունի ռուսի նկատմամբ, որովհետեւ ինքը սովետական միության ժամանակ լավ չի ապրել։ Անկամ ինձ, իմ ընկերներից, որ ասում եմ ընկերներ, ես սրանք իմ ընկերներ են, այնպես մարդիկ չեն, որ փողոցներում պրոստը տենց միամիտ անցնում էին դասի գնալուց, տեսան հեղափոխությունը, ասացին սպասի, ես էլ ես սկամեյքեն քաշեմ, պրոշյանը փագեմ, չէ, այտենց չէ։ Իմ ընկերները մարդիկ են, որոնք պաշտոնյաներ են, մարդիկ են, որոնք որ կապ ունեին սիստեմայի հետ, մարդիկ են, որոնք որ թաթախված էին, մեկը ֆեյքերի ֆաբրիկաներ աշխատացնելու, մյուսը աշխատացնելու էր ինչ բանը, մյուսը շատ կարևոր տեղ էր աշխատում, որտեղ որ շատ կարևոր հարցեր են լուծվում եւ այդպես բաներ։ Եվ իմ ընկերների հետ ես սկսեցի վիճել բոլորի, որոնք որ թաթախված էին այս գործի մեջ, ասելով որ այն ինչ որ դուք անում եք, դուք ոնց որ թե չեք հասկանում այս գլոբալիզմից, այնց ոնց որ ես եմ հասկանում, քանի որ ես 2000 թվից գլուխս մցրել եմ այդ իմ ատվերկով, որ շատ էի սիրում, այս գլոբալիզմի մեջ, որ հասկանամ ինչա։ Այն ինչ որ աշխատում է իմ ու իմ պետության շահերի դեմ, ես ատվերկով ռասկուլացից եմ անում, քանդում եմ, որ հասկանամ, որ իմանամ ոնց կռվեմ դրա հետ։ Եվ քանդել է եւ հասկացել է, ասացի մի արեք, սա ուղղակի չեք պատկերացնում ինչ մեծ սխալ եք անում, էլի։ Այս մարդը նախ այդ մարդը չի, որ մեզ ղեկավարի։ Երկրորդ հերթին, այս մարդը այդ քաշը չունի աշխարհի վրա, ոչ մեկ սրան չի հարգելու։ Երրորդը, ֆինանսավորումը շատ գաղտնի տեղից է գալի, չենք հասկանում։ Ես հասկանում եմ, որ սրա մեջ թաթախված է Ամերիկան, բայց Ամերիկայի որ կոնտինգենտն է թաթախված սրա մեջ, ՑՌՈ-ի որ մեկն է թաթախված, պարզա որ քրիստոնյա մասը չի թաթախված, սա քրիստոնեության դեմ է, սա քրիստոնեությունը, եթե իրենք այդ քրիստոնյա մասը թաթախված լիներ, չեր ուզենա Հայաստանին Ռուսաստանից կտրեր, որտեղ նրանք գիտեն, որ Ռուսաստանը Հայաստանի պաշտպանն է, մենակ քրիստոնեության համար է պաշտպանը, ուրիշ բան չկա այդտեղ, մենք Ռուսաստանին այտենց օգուտ չենք տալի, բացի դարպասները պահելուց, եւ նրանք դրա համար մեզ ատոմային ռումբել կտան։ Բայց տեսա, որ չեմ կարողանում հասկանամ, արդեն ընկա մեծ կասկածների մեջ, որտեվ հասկացա, կամաց բոլորը գնացին դուրս, վերբովկա եղան, հետ եկան այս մարդիկ, ում որ ճանաչում եմ, ում որ գիտեմ, որ թաթախված է մեջը, հետո հասկացա, որ այս ֆինանսավորումը ուրեմն գալիս է կամ թշնամի պետությունից, կամ գալիս է ինչ որ բաց հասարակության նման մի տեղից, որը որ բաց կլիներ ավելի, ուրեմն գալիս է սա կոնկրետ կամ Ռոթշիլդների ինչ որ բանկից կամ գալիս է մի տեղից գալիս է, բայց սա գալիս է մի տեղից, որը որ Հայաստանի համար չի կարող լինել պետքական կամ ինչ որ մեր շահերը պաշտպանող։ Եղավ հեղափոխությունը, հանեցին Սերժին, այդ օրը հոթելում հանդիպեցին, երկուսով խոսեցին, բայց դրանից հետո բոլորի համար մութ մնաց, թե Սերժ Սարգսյանը ոնց եղավ, որ մյուս օրը եկավ եւ համաձայնվեց։
որտեվ այդ օրը Սերժ Սարգսյանը Մարիոտից դուրս եկավ ասելով, որ չէ, դու չես կարողանալու սա անես, եւ եթե դա մնար Սերժ Սարգսյանին, եթե դա լիներ Սերժ Սարգսյանի ասելով ու այդտեղ չլիներ ավելի մեծ ուժ, մի ուժ, որ անգամ այդ պահին Ռուսաստանի ուժին, ուրեմն ոչ թե Ռուսաստանի ուժին խեղդեց Հայաստանի մեջ, հասկանում եք, որտեվ Սերժ Սարգսյանը չէր կարող թույլ տալ, Պուտինը նրան կյանքում չէր ների, ես գիտեի դա, ես հասկանում եի, Պուտինը սրան չի ներելու, եթե սա հանկարծ չհանի բանակին եւ անգամ ռուսական զորքերին ժողովրդին հանգստացնելու, որ նա դուրս եկավ եւ համաձայնվեց, այսինքն համաձայնվեց, որ Պուտինի թշնամիները Հայաստանը, Ռուսաստանի դարպասները Հայաստանը գրավեն։ Լավ, սա ինչ ուժ պետքա լինի։ Դա ինձ շատ հետաքրքրեց եւ ես հետաքրքրեցի, թե ինչ եղավ այդ մի օրվա մեջ, որ Սերժ Սարգսյանը այտենց բանակը չհանեց ժողովրդի դեմ միլիցիան։ Նա կարող էր հանգիստ հաներ, հանգիստ։ Սերժ Սարգսյանը բանակը կարող հաներ, Սերժ Սարգսյանը կարող միլիցիան հաներ, մի անգամից Նիկոլին ձերբակալել տար, ինչ էր Նիկոլին ձերբակալ, մի հատ մարդ է, էլ ինչ պետք է անի։ Միլիցիան մտներ, ոնց են կարմիր բերետները ջարդում ժողովրդին այսօր։ Միլիցիան մտնում էր, մի անգամից թեկուզ մի 200 հոգու պարկացնում էին, տանում էին հետո նասիլկեքի վրա, այս սրան բռնում տանում մցնում էին խուցը, վերջանում էր։ Միակ տարբերակը, որ դա չի եղել, չեղավ դա նա պետք է լիներ, որ ուժ, որը ավելի մեծ ուժ է Ռուսաստանից, որտեվ once again, մի անգամ եւս Պուտինը կյանքում Սերժին չի ներելու դրա համար, երկու տարբերակ, կամ Սերժը գիտեր դրա մասին, որ ես կարծում եմ, գիտեր, եւ ուզում էր ինչ-որ ձև զելքը աներ չստացվեց, կամ Սերժին մի այնպիսի բան են ասել, որ նա ուղղակի ասի կներես Պուտին ջան, բայց չկարողացա, ну не смогла, հասկանում եք, այդ անեկդոտը գիտեք, не смогла, երկու տարբերակ, ուրեմն ես այդ ժամանակ ես Հայաստանում էի, արդեն Հայաստանից հետ է եկել, մի ամիս էր ինչ հետ է եկել, ես գիտեի ինչա լինելու, եւ անգամ խոսացել եմ դրա մասին Հայաստանում, ես հետ է եկել արդեն, ես ուզում էի Հայաստանում ապրեի, եւ հույսով էի չի լինի այս հեղափոխությունը, որ ապրեմ, տեղափոխվել է երեխաներս ստեղ դպրոցից հանել է երեխաներիս կնոջս հետ, տեղափոխվել էինք Հայաստան ապրելու, եւ ես հույսով էի, որ չի լինելու, եւ իմ հանդիպումը այն երկրում, որտեղ որ ես ունեցա դրա մասին խոսելով եկա Հայաստան, ես մի քիչ կասկածներ ունեի, որ կլինի, իմ հանդիպումը անցավ, ինձ բացատրեցին ամեն ինչ, ես ասացի, չէ, ես չեմ մասնակցելու, անգամ խանգարելու եմ, հնարավոր բան չի, դուք սխալ մարդու մոտ եք եկել, ես չեմ օգնելու, իմ օգնելը, իմ դերը, փոքր դեր է լինելու, բայց հնարավոր է, որ շատ հնարավոր է, որ ես օգնեի եւ ոչ թե շատ հնարավոր է, այլ ես օգնելու եմ եւ ստանայի ինչ-որ մի բան դրա տեղը, Հայաստանում ինչ-որ մի բան իմ համար կլիներ, բայց ես որոշեցի, որ դա իմ երկրին, իմ շահերին դեմ է, ինձ չի հետաքրքրում ձեր ոչ պաշտոնը, ոչ աշխատանքը, ես ապահոված եմ, ես նորմալ եմ, ինձ պետք չի դա, ես չեմ աշխատելու իմ գումարները իմ ազգի կաշվի եւ իմ սահմանների շնորհիվ, շնորհակալ եմ, բայց տեսա, որ չի լինելու, սա փոխվելու է, սրանք իրականում սա անելու են, որտեվ ստեղ իրոք ուժ, շատ մեծ ուժ կա, եւ հետ եկա Ամերիկա, դա չէր միայն պատճառը, ուրիշ պատճառ էլ կար, հետ եկա Ամերիկա եւ հեղափոխությունը եղավ ուղիղ 2 ամիս իմ հետ գալուց հետո, կուդեյտան հեղափոխությունը չէ, եւ այդ օրը, այդ մի օրը, որ Սերժ Սարգսյանը համաձայնվեց այս ամեն ինչին, ինձ շատ հետաքրքրեց, թե Սերժ Սարգսյանը որտեղ է եղել այդ օրը եւ ինչա արել այդ օրը, ինչի համաձայնվեց։ Ես ուզում եմ մարդիկ հետաքրքրվեն, թե այդ օրը Սերժ Սարգսյանը որտեղ է եղել գիշերը։ Պարոն Սերժ Սարգսյան, որտեղ եք եղել դուք գիշերը
այն օրը, որ դուք Նիկոլին հանդիպեցիք Մարիոտում։ Ով է եկել ձեզ մոտ եւ ուր եք գնացել դուք գիշերը եւ որտեղից եք հետ եկել առավոտ շատ շուտ։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը հետարքիր է, իր տանից հեռադիտակով չի նայում իր տարածքում ինչա կատարվում, այդտեղ մեծ հիմնարկներ կան, որտեղ շատ հետաքրքիր բաներ են լինում։ Ռոբերտ Քոչարյան, դուք չեք նայել ձեր տան պատշգամբից հեռադիտակով։ Մեծ հեռադիտակ էլ պետք չէր, քանի որ այդքան հեռու չէր, ինչ որ եղել էր, շատ մոտ ձեր տնին հասցեում էր եղել։ Եվ դրանից հետո Սերժ Սարգսյանը որոշեց հետ քաշվի եւ չհանի բանակը եւ չձերբակալի, որովհետեւ նրան շատ ինչ որ մի մեծ բան ասել էին, որ ինքը չէր կարող ուղակի հետ քաշվեց ու բանալիները հանձնեց Նիկոլ Փաշինյանին։ Եվ Նիկոլ Փաշինյանը առաջի օրվանից եւ այդ եկավ եւ պլանները ժամանակ չկորցրեց եւ սկսեց քանդել քրիստոնեությունը, հայի ինքնությունը, հայ ազգի բոլոր այն արժեքները, որոնք որ հային սարքել են հայ եւ պահել են հայ մի քանի հազարամյակ։ Իմանալով ինչ անում նա եւ ես բոլոր իմ գրառումները կան իր գրածների տակ էլ մոտ ասես կարող եք կարդալ ինչեր եմ գրել ես, ոնց եմ գրել, որ դու շուտով Ղարաբաղը հանձնելու ես, դու շուտով պատերազմ ես ստեղծելու, ջահելներին տանելու ես սպանես, դու քանդելու ես մեր եկեղեցին, մեր երկիրը, սա թուրքական եւ ամերիկյան իրար հետ գործողություն էր, որը որ կատարվեց Թրամփի ժամանակ, որպեսզի հետո Հայաստանը օգտագործվի Պարսկաստանի եւ Ռուսաստանի դեմ, որովհետեւ բենզինն է պետք իրանց եւ Հայաստանը նրանք օգտագործելու են, որպեսզի նոր ստրկական կարգերի ժամանակ չլինի այն միակ ուժը, որը որ կռվելու է իրանց դեմ։ Դա Ռուսաստանն է։ Ռուսաստան մի պետություն, որը որ միակ պետություն, որը որ կռվելու է այն ստրկական կարգերի հետ, որոնք որ իրանք հենց հիմա արդեն անում են։ Եթե դուք նայեք data center-ներ, նայեք ուշադիր կտեսնեք AI, Artificial Intelligence, արհեստական բանականությունը, ուրեմն խառնվելու են բիոլոգիան եւ կոմպյուտերը, համակարգիչը, եւ շուտով դուք ոչ մեկը աշխատանք չեք ունենալու, ստանալու եք ինչ-որ մի քանի կոպեկ ամսական եւ ապրելու եք լրիվ 100%-անոց ստրկի կարգավիճակում եւ ձեր հարևանը ոչ թե լինելու է հայ, ձեր ազգականը ոչ թե լինելու է հայ, այլ խառը, չի լինելու ազգային խնդիրներ, ազգ, գրականություն, մեր արհեստը, մեր արվեստը, մեր տեսակը քանդվելու են բոլոր եկեղեցիները, ձեր տեսակը վերանալու է, լինելու են մարդիկ, ուղակի մարդիկ, կապուտ մազերով, դեղին մազերով, կարմիր մազերով, խուճուճ մազերով, բոյով, կոլոտ, եթե ուզում եք ապրեք այդպես խառը, որ ձեր հարևանը լինի, ասենք մի հատ Սիերա Լիոնից սևական տղա, որը որ հայրեն կսովորի, իրար հետ կշփվեք եւ տարբեր մարդիկ կգան Հայաստան, կդառնան հայ քաղաքացիներ, հետո կամաց հայ էլ չէ, գուբերնիա Թուրքիայում, հետո պարլամենտ բան չի լինի, դուք հետո կխնդրեք, որ հայերը պարլամենտում ձայն ունենան, մի երկու հատ այդպես խրտվիլակի կտանեք, կդնեք, որ հիմա ես ձեզ ասեմ, սա վերջին հայկական պետությունն է։ Սրանից հետո, երբ որ մենք սա կորցնենք, որտեվ այդ տեսակը, որ ստեղծել էր հայկական պետություն եւ 1.5 միլիոն հայի կյանք էր ներդրել բացի գումարներից, պատերազմից, նաեւ ներ դրել 1.5 միլիոն հայի կյանք Սիրիայի անապատներում, Թուրքիայի ջարդի հայերը, այդ ինվեստիցիան, որ մենք արել ենք պետություն ունենալու համար, մենք էլ չենք կարող անել։ Մենք չունենք ոչ այդ մարդկային կապիտալը նոր աշխարհի համակարգի մեջ, որտեղ ինդիվիդուալիզմը եւ նյութապաշտությունը ավելի կարևոր են, քան թե պետությունը, քան ազգը, քան յուրաքանչյուր արժեք, մենք չունենք այդ մարդկային տեսակը, որպեսզի ստեղծենք պետություն եւս մեկ անգամ։ Եվ մեր միջի հերոսները, մեր միջի տեսակը, հերոս տեսակը, այն մի կոնտինգենտը, որ
կյանքը կտար հայրենիքի համար, գնաց տվեց, դա չկա էլ, դա սերունդ չի տալու էլ, սերունդ տալու են վախկոտները, ֆեմինիստները, այդ տեսակն է տալու սերունդ, ինչ եք կարծում, գենետիկորեն այդ տեսակը նորից Հայաստանի Հանրապետություն կստեղծի պատմության մեջ, թե չէ, իհարկե ոչ, ուրեմն դա նշանակում է, որ սա վերջին Հայաստանի Հանրապետությունն է, երբ որ դուք գնաք ընտրեք Նիկոլին, ձեր չիմացության, ձեր ոչ պատրաստվածության, էմոցիաների, սխալ կարծիքների, պրոպագանդայի հաշվին, պրոպագանդան, դա է արել ինչ արելա ձեր հետ, պրոպագանդայի հաշվին, Ռուսաստանի նման հարազատին ատելը, իրանք ինչ լնում է գցում են ռուսի գրպանը, և դուք ընդունում եք դա, ատում եք դուք ռուսին, առանց հասկանալու, ես ամերիկացի եմ, ես հայ եմ ազգությամբ, բայց ես ամերիկացի եմ, ես 30 տարի այստեղ եմ ապրում, իմ համար ես արդեն որ դուրս եմ գալի, դուրսը խոսում եմ մարդկանց հետ, ասենք հարևանի հետ, խանութում, ոչ մեկ չի կարծում ես տուրիստ եմ, ես էմիգրանտ եմ, ես առանց ակցենտ խոսում եմ, ոնց որ իրանք են խոսում, ես արդեն ստեղի մարդ եմ, բայց ես իմ երկիրը այնքան եմ սիրում, որտեվ ես հիմա մեկը կասեք սիրում ես ստեղ ապրել, ինչ ես գնաց տակտեղի դենս գալիս իմ պատմությունը լրիվ ուրիշ է, ես ոչ էկոնոմիկ մայգրանտ եմ, այսինքն եկել եմ Ամերիկա, որտեվ ուզեցել եմ կյանքս լավացնեմ, ինչ ճանաչողները գիտեն ես ոնց եմ ապրել Հայաստանում և կարիք ունեի արդյոք գալու Ամերիկա, որ ունենայի լավ բաներ, թե ես այդ լավ բաները այդտեղ էլ ունեի ու Ամերիկան իմ համար ավելի դժվարություն ու ավելի շատ վատ է եղել Ամերիկա գալը իմ համար, ոչ թե լավ, բայց ես ստիպված եմ եկել, իմ պատմությունը շատ ուրիշ է, իմացողները գիտեն, հետո երբ որ ինձ ճանաչեք, հասկանաք ես ով եմ, ինչ եմ արել, ինչեր եմ ուզում անեմ, կիմանաք իմ պատմությունը, կհասկանաք ես ինչի եմ եկել Ամերիկա, երնեք չգայի, ու ասեմ ձեզ, որ ես ամերիկացի լինելով կուզենայի, որ իմ երկիրը լիներ Ամերիկայի տրամադրության տակ, Ամերիկան օգներ, որպեսզի հեշտ լիներ ամեն ինչ, բայց ես հասկանում եմ, որ իմ երկիրը վարի է գնալու ամերիկացու ձեռը, որտեվ ամերիկացին վաբշե չի էլ ճանաչում հային, չգիտի դու ով ես, քո ինչ պատմություն, ինչ Տիգրան մեծ, ինչի մասին եք խոսում, նա ոչ մի բան չգիտի Երևան անունով քաղաք կա աշխարհի վրա, դուք հասկանում եք, միայն Կալիֆոռնիայում կարող է մի քիչ գիտեն, այլ գիտեք ոնց գիտեն, մի քանի հոգին գիտեն հայերին որպես լավ մարդիկ, մնացածը գիտեն որպես գողավազակ, հիմա ավելի շատ գիտեն գողավազակ, որտեվ գազ են տվել հայերի վրա, որ թուրքական լոբին խեղճացնի հայկական դիասպորային, որտեվ Նիկոլը ասում է թուրքեր ջան, Էրդողան ջան, եթե դու ուզում ես Հայաստանը գրավես, պետք է այդ հայկական դիասպորային Ամերիկայում խեղճացնեք, որտեվ քանի դրանք անընդհատ խոսում են, դրանք էլ լավ խոսում են, սաղ աշխարհով մեր շուխուրը շատ է, դրանց խեղճացրա, որ հանգիստ գրավես ընկեր ջան, նա էլ նրանց ասում է գնացեք ինչ կարաք հանեք այդ հայերի վրա, մի երկու հատ է սթից գողացող բան չէ, մի երկու կոպեկ փող են գողացել, փոքր մոքր փող էր, էդի մեծացրել են, այնքան են մեծացրել այդ 2 կոպեկի գողությունը, այս սթից գողանալու ձևն էլ չգիտեն, գնում են գողություն անելու, մթոմ, գողություն անելու, առաջի օրը հենց առաջի փողը գալիս է, վազում են Մերսեդես առնելու, գնում են առնում են ու սկսում են այտենց ֆռալ ախպեր եկեք տեսեք գողնում ենք ընկեր, լավ ենք չէ գողնում, այդպես նրանք էլ նայում են ասում են լավ եք գողնում, լավ եք անում, եկեք դե, եկեք, մենք սրանց կտանենք հիմա ձրի աշխատացնելու բանտերը մի 3-4 տարի ամեն մեկին, իսկ դուք գրեք, որ սրանք գողավազակ ազգ են, որպեսզի Թուրքիան լավ գրավի Հայաստանը, հասկանում եք, այս միամիտները, այս տգետները, իսկի գողանալու ձևը չգիտեն, որ գողանում են, փոխանակ սուսիկ-փուսիկ գողանան, ասեն հետո սովորական էլի այնքան հասարակ լինեմ, մինչև գողանամ վերջանամ,
Հենց գողանան վերջանան 2 տարի կանցնի նոր ծախսեն, չէ, հենց գողացան նույն օրը առաջի փողը եկավ, միանգամից կնգանեն սումկից պետք է առնի, պրոշները սենց լցնեն, ящիկի մեջ սենց նստի կարմիր մազերով սենց ու ինքն էլ այտենց ящիկը սենց քշի էթան գան, այնքան միջև գան ասեն, արա էսի նոր ա եկի Ամերիկա, սրան այսքան փող որից, հասկանում եք, այսքան տուֆտա եք դուք արա, այսքան տուֆտա, այ նյութ, այ մատերիալիստներ, մատերիալիստ եք ուզում ելնեք, մատերիալիստ եղեք ձեր տան ներսում, չեք տենում դուք ուրիշի երկրում եք արա, չեք տենում արա, սա ձեր երկիրը չի արա, սա մեր երկիրը չի, այ կարճ ուղեղներ, սա ուրիշի երկիր է, սրանք աշխարհի քցողներն են, արա, սաղ աշխարհին սրանք են քցե, դուք եկել եք սրանց քցեք ու շուխուր եք անում, գոռում եք լավ ենք, չէ գողնում, արա մի քիչ խելքներդ հավաքեք գլուխներդ, այ տղաներ, մի քիչ մտածեք, գոնե մի բան անելուց առաջ մտածեք, գոնե, եթե պիտի գողանաք, գողանալու owner's manual-ը կարդացեք, հա, այն գիրքը, որ հետը գալիս է, կարդացեք ոնց են գողանում, հրեաներից սովորեք, հիմարներ, համ խայտարակ եք անում սաղ ազգին, համ էլ գնում հետո նստում եք բոլորդ իրար հետ, ուրիշ մարդկանց հետ ձեր հետ եք տանում սաղին քաշում նստում 100 հոգու կոնսպիրացիայի օրենքների տակ, սաղ ազգին քաշում տանում հետները նստում եք առանց ոչ մի բան անելու մարդիկ գնում նստում են տարիներով ու դրանից հետո էլ չեն կարողանում էլ հետ գան դուք էլ ձեր հետ 2 կոպեկ գոնեն այս թվերի համար գնացեք նստեք որ մի բան կա մեջը դուս գաք 2 կոպեկ փող ունենաք արա 100-200 հազարի համար գնում եք տարիներով փդում եք որտեվ կանայք մի հատ գոռում են ես էլ եմ ուզում Hermes-ի սումկա վազում եք միանգամից գողություն անելու այ ապուշներ խանխելքներ արա մի հատ ժեշտի կտորի մեկ էլ կաշվից մի հատ ապուշ սումկի համար որ ձեր կինն էլ իրան ասատրին ազգաստենդ է մեկ էլ վիդեոներ դնեք որ երեխեքը գթալով իկրա են ուտում արա այս սովքեր եք դուք վաբշե արա այս ինչ հետա մնաց այս ուր եք ապրում դու ոնց եք ապրում դուք արա այս ինչ եք անում դուք ժողովուրդ ինչ եք անում այս ինչեր եք դնում ինտերնետի վրա այս ինչեր եք անում ում եք ուզում ապացուցեք որ դուք եք ասատրինա ով է այդ ում է հետաքրքրում դա ինչ որ մի բան ունեք սուսիկ փուսիկ վայելեք էլի կամ այդքան ճճացող բաներ մի արեք սա մեր երկիրը չի արա մենք ստեղ մշտական մենք այս երկրում մշտական հյուր ենք մշտական դաժե citizen դառնաս դու հյուր ես հերիք է այդ ճճացող բաները անեք արա հերիք է $500,000 գնաք եսին ոնց ծախսեք բան աղջիկ ուզելու գնաք կամ մատանի դնելու համար այտենց մեծ շուխուրանեք Four Season հոթելներում եսիմ որտեղները ասենք ձեր կարծիքով էս ամեն ինչը չեն տենում հո դուք հիմար չեք լավ ինչքան կարելի է 5 տարեկան երեխու ծնունդի վրա 200,000 փող ծախսել որ դուք ուզենաք ձեր շրջապատում ապացուցեք որ դու եք ասատրինա հա ասենք չի կարելի մի քիչ ավելի հանգիստ էլի ինչ եք ուզում ապացուցեք դրանով որ դուք ինչ որ հատուկ մի բան եք կապուտ արուն եք դուք մեծ մասը սկի զրովեցի կողքը նկար չեք ունեցել ժողովուրդ ես չեմ ուզում դա վատ բանով ասեմ բայց չի կարելի էլի այսքան ձայն բարձրացնել այսքան շուխուր անել մի քիչ հանգստացեք չեք տեսնում ես արդեն մի ամիս է կռիվ եմ անում այդ ձեր բանի համար մի հատ նայեք որտեղ եմ կռիվ անում ում հետ այդ որ եկել էր այդ տղան բոլոր մեդիկալ բիզնեսներով սաղից խայտարակ արեցին ամբողջ Ամերիկայում մի հատ կոմենտները կարդացեք տեսեք ինչեր են գրում մեր մասին լավ չեք տեսնում ինչ եք անում դուք այս բժշկական բիզնեսներով վրա հերնանիցում եք ազգի մենք թուլացել ենք արդեն ահա որ ձեր մեր երկիրն է տանում մեր ձեռից ձեր ոչ մեկին չի հետաքրքրում ընկել եք մատերիալի հետևից մի հատ անգամ վիդեոյի վրա լայք չեք ուզում դնեք մարդիկ նայեն որպեսզի մի մասը հասկանա ինչա կատարվում գոնե հետ քաշվի ամեն մեկը ընկել եք ձեր մատերիալի ձեր ящիկի ձեր Rolls Royce-ի հետևից էտա ձեր մենակ եք դուք այդ դրա համար էլ էս ազգը վարի է գնում որովհետև ձեր այդ մատերիալիզմը նյութապաշտությունը այսքան ընկած այսքան նյութի հետևից սա վերացրեց հայի տեսակը մենք վերանում ենք մատերիալիզմից որտեղ մեր համար արժեքը դարել է մատերիալը մեր ազգի համար գիտեք ինչ մատերիալը լավ բան է եթե ժամանակի ընթացքում դիզես մատերիալ եւ
ունենաս այն ինչ որ սիրուն ապրելու տուն ունենաս, լավ մեքենա ունենաս, լավ հագնվես, լավ ժամացույց կապես, երեխաներդ լավ ման կինդ լավ լինի, շատ լավ է, արտակարգ է, բայց միևնույն ժամանակ պետքա ինֆորմացվել, պետքա սովորել, պետքա հասկանալ, չի կարելի մենակ դրանով զբաղվել, դատարկություն ա տիրում, նիչտո, հասկանում եք, դատարկություն ու դատարկ մենակ մացիրյալ, արա երկիր ենք կորցնում մենք, մի քիչ ուշքի եկեք, արա ուշքի եկեք, նայեք ինչ է կատարվում, արա ձեր կողքերը, մեր երկիրը գրավում են, արա կորցնում ենք մեր հանրապետություն, մի հատ երկիր ունենք, դա որ կորավ կյանքում էլ հետ չի գալու, մենք ձեռք չենք բերելու նման բան, ոչ մի դեպքում էլ, այս թուրքը տանում արա մեր երկիրը մեր ձեռից, ժողովուրդ, այս ամեն ինչի ես բացատրեցի, ուզում եք հավատացեք, ուզում եք չէ, այն ինչ որ ես բացատրեցի, կարա գնաք բոլորը ֆակտերով նստեք նայեք, սա արդեն 2.5-3 ժամանոց վիդեո է, ես չեմ ուզում ավելացնեմ, ուզում եք հասկանաք ինքներդ, ես տվեցի ձեզ այն բուն ինֆորմացիան, բուն են բանալին, որով կարող եք գնալ նստել և նայել այն ամեն ինչ և տեսնել, որ իմ պատմածները բոլորը ֆակտեր ունեն իրանց մեջ, քթեք դուք ինքներդ, եթե դուք ընտրեք Նիկոլ Փաշինյանին ամսի 7-ին, սա գլոբալ նշանակություն ունի, գլոբալ, այն րոպեին Նիկոլ Փաշինյանը հաղթեց, դուք միանգամից դառնում եք Թուրքիայի մաս, միանգամից, իմացեք դա, դառնում եք Թուրքիայի մաս, եթե չեք հավատում, որ երկրներ կարան ջնջվեն քարտեզի վրա 21-րդ դարում, պետք չի որ տեսնեք, որ սկսեք հավատալ, որ տեսնեք շատ ուշ կլինի արդեն, մի վերցրեք այդ շանսը, մեր պետությունը ունի հնարավորություն դեռ մի կերպ կարճելով իրան պահել, եթե մենք չընտրենք Նիկոլին, ընտրենք ինչ որ մեկին են մյուս մարդկանց մեջից, ինչ որ մեկը 100% ավելի լավ է անելու, քան Նիկոլ, այսինքն հակառակը աշխատելու, մեզ պետք է հակառակ աշխատող ուժ, և թե Սամվել Կարապետյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Գագիկ Ծառուկյանը, այն մնացածը բոլորը, նրանք բոլորը աշխատելու են սրա դեմ, և Ռուսաստանի կից, կողք, ոչ թե Ռուսաստանի գրպանում, ռուսի սապոգով, վերջացրեք այդ խոսակցությունները, եթե դու ռուսի սապոգ չես հիմա, քո ասելով ռուսի սապոգ են, չէ դրանք, բա դու հրեայի սապոգ ես դառել, դու դառել ես հրեայի գոյեմ, գոյեմը գիտես ինչա, գնա մի հատ նայի տես ինչա, նրանք օգտագործում են, Իսրայելը օգնեց Ադրբեջանին, որ մեր հետ հաղթի պատերազմը, որ մեր երկրի հերն անիծի, Իսրայելը օգնեց, չէ, մոռացել եք, բա ինչի օգնեց, որովհետև Իսրայելին պետք է որ Հայաստանը դառնա Թուրքիայի մաս, Հայաստանը մեջտեղից դուրս գա, որ րոպեին Պարսկաստանի բենզինը ըտեղով անցավ գնաց ծախեցին Եվրոպային, Ռուսաստանը թուլանում է, Ռուսաստանը որ րոպեին թուլանավ, թուլացավ, գումար չկա, կարան գրավեն, գրավեցին, վсё, վերջացավ, քրիստոնեությունն էլ աշխարհն էլ, վերջացավ, դրա համար Աստվածաշնչի մեջ գրած է, չէ, որ Ռուսաստանը վերջում Արմագեդոնի պատերազմով գնում է Իսրայելի վրա, ինչի հենց այտենց, որովհետև ինքը գիտի, որ բունը, որտեղից որ գալիս է բոլոր հարվածները իրա վրա, թե Ուկրաինան, Զելենսկին հրեա է, գիտեք, չէ, բոլորը ում որ նայեք, որ Ռուսաստանի դեմ աշխատում, Հայաստանի դեմ աշխատում, հրեաներ են, մեր ջարդը ովքեր էին կազմակերպել, խնդրում եմ, հրեաների կոնտինգենտ կա, որը աշխատում է մեր դեմ, սա կոնսպիրացիա չի, հասկացեք, Նիկոլ Փաշինյանին ընտրեցիք, հաջողություն ասեք Հայաստանի Հանրապետությանը, այդքան բան, շնորհակալություն դիտման համար, խնդրում եմ, լայք դրեք, որպեսզի վիդեոն ուրիշներն էլ կարողանան դիտել, կարևոր է սա, շնորհակալություն, հաջողություն ձեզ։